Բարև ձեզ, հարգելի գաղափարակիցներ, հարգելի ընկերներ, հարգելի Արթուն ենք շարժման համակիրներ։ Այսօր բավական բարդ հանդիպումաշատ օր էր։ Արթուն ենք շարժման շրջանակներում մենք, ես եւ Էդգար Ղազարյանը այսօր հանդիպել ենք սահմանադրագետների հետ, քննարկել ենք իմպիչմենտի գործընթացի սահմանադրականության հետ կապված հարցեր, շուտով կլինի նաև պրես ռելիզ այդ թեմայի մասին։ Ուղղակի միանգամից Էդգար Ղազարյան գնաց եթեր, ես էլ նոր վերջացրեցինք այդ հանդիպումները, փորձեմ մի քանի բան կիսվեմ։ Այսօր հանդիպել ենք նաև Հայ ազգային կոնգրես կուսակցության վարչության անդամների և փոխնախագահի, վարչության փոխնախագահի հետ, այդ մասով ևս կլինի պրես ռելիզ, այդ պրես ռելիզում այդ հանդիպման մասին բան կանենք, խոսենք։ Այսօր նաև առավոտյան տեղի ունեցավ Հայաստան դաշինքի, Հայաստան խմբակցության հայտարարությունը, ինչպես գիտեք, ինչի մասին ես խոսել էի դեռևս մեկ ամիս առաջ, տարբեր եթերներում, Արմինե Սիմոնյանի եթերում, եթե չեմ սխալվում, Սաթիկ Սերանյանի հետ այդ կիրակնօրյա դասեր հաղորդաշարի ընթացքում ես ասել էի, որ Հայաստան խմբակցությունը պատրաստում է խմբակցության ձևաչափով պատասխան, դրա իմաստը այն է, որ երբ որ արդեն գործընթացը սկսվի, բոլոր այն պատգամավորները, ովքեր անհարմար հարցերից խուսափելու խնդիր կունենան, փորձեն թաքնվեն խմբակցության հայտարարության հետևում, այսինքն իրենց մոտեցած լրագրողներին ասեն, որ դե խմբակցության հայտարարության մեջ ամեն ինչ նշված է եւ այլն։ Այս պրոցեսը կոլեկտիվ անպատասխանատվության դաշտից անհատական պատասխանատվության դաշտ բերելու պրոցես է։ Այս տարիների ընթացքում պայքարը գնացել է կոլեկտիվ անպատասխանատվության դաշտի շրջանակներում, այսինքն միշտ ինչ-որ տարբեր շրջանակներում, տարբեր ժամանակներով, տարբեր ձևաչափներով պայքար ա եղել, դրանք տենց տապալվել են, բայց տենց ոչ մեկ չի իմացել, թե էդխի են տապալվել, ով էր մեղավոր, խի սենց եղավ, բան, տենց լիքը հարցեր են մնացել, որովհետև այդ ամեն ինչը, այդ պատասխանատվության կտորը գնացել, լղոզվել է, տենց որ սենց ինչ-որ կոլեկտիվ, ինչ-որ անպատասխանատվության իրավիճակում։ Իմպիչմենտի գործընթացը, որը մենք փորձում ենք նախաձեռնողականություն ցուցաբերել, որպեսզի նախաձեռնվի ազգային ժողովում, բացառիկ է այն առումով նաև, որ դա չի նախատեսում կոլեկտիվ անպատասխանատվության մոտեցում։ Այսինքն, ազգային ժողովի 107 պատգամավորները անհատապես նախ օրենքով նրանք պարտավորություն ունեն պատասխանելու իրենց ուղղված գրավոր նամակներին անհատապես, այսինքն դաշինքի խմբակցության, չգիտեմ, հանձնաժողովի եւ այլն, այդպես խմբային պատասխանները այս պարագայում ուղղակի անընդունելի են, այդ առումով եւս մենք այդ ճշտումները նաև արեցինք սահմանադրության հետ կապված։ Դա օրենքի մակարդակով կարգավորված ոլորտ, այսինքն ազգային ժողովի պատգամավորը նամակ ստանալու դեպքում անհատապես նա պետք է անհատապես պատասխանի այդ նամակին։ Սա զուտ օրենքի տեսանկյունից եմ ասում դեռևս։ Հաջորդը, մենք անպայման հասնելու ենք 107 պատգամավորի, անհատապես 107 պատգամավորի հատ առ հատիկ հատիկ, այսինքն բոլոր պատգամավորներին առանձին անհատապես դիրքորոշման հրապարակային արտահայտմանը Նիկոլ Փաշինյանի անվստահության գործընթացի վերաբերյալ։ Այսինքն դուք, հարգելի հանրություն, մենք ձեր համար, որ դուք տեսնեք, ձեր համար պարզ լինի, թե ամեն մի պատգամավոր անհատապես ոնց է վերաբերվում Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Պատգամավորի դեպքում դա արտահայտվում է հետևյալ կերպ. կամ պատգամավորը այս փուլում, հələ որ մենք նամակները ուղարկել ենք, ինքը նախաձեռնում է Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց, կամ վստահում է Նիկոլ Փաշինյանին ու չի նախաձեռնում այդ գործընթացը։ Այսինքն, այստեղ ինչ-որ երրորդ ճանապարհ, որպես այդպիսին, առանձնապես տենց գոյություն չունի։ Եվ մենք այդ 107 պատգամավորների անհատապես այդ դիրքորոշումը այդ հարցի շուրջ, այդ միսիան մեր վրա ենք վերցրել, որպեսզի այդ իմանանք, ճշտենք ու ձեր համար դարձնենք հասանելի, բաց, թափանցիկ։ Այսինքն, մինչև հիմա այդ կուլուարային քչքչոցները, այդ ձև բռնելը, որ տիպը մենք դե պետք է լինի, ինչ-որ սենց պետք է լինի, որն է, այս չգիտեմ, ասենք տենց, պետք է ախպեր, պետք է դա լինի։ Ըստ էության, ես սենց ընդհանուր առմամբ ասեմ, որ սա հատատ մի հատ ձեր համար կարդամ այդ խմբակցության հայտարարությունը ու ձեր համար նաև բացատրեմ, այսպես ասեմ, թարգմանեմ այդ հայտարարության բուն իմաստը, բայց մինչև այդ ուղղակի արձանագրենք, որ Հայաստան դաշինքը կրելու ենք կարգախոսով ձեզանից քվե ստացած խմբակցությունը չունի վարչապետի թեկնածու։ Ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունը 4 տարի ազգային ժողովում աշխատելուց հետո մեր բոլորի հանրային, այսպես ասեմ, այդ ձայնը բարձրացնելու արդյունքում մենք կարողացանք պարզենք, բոլորի համար պարզ դարձավ, արդեն այսօր այդ մասին իրանք արտահայտվեցին, որ իրանք չունեն մեր ընդդիմությունը, ընդդիմության ամենամեծ խմբակցությունը ըստ էության չունի Նիկոլ Փաշինյանին փոխարինող մարդու անուն։ Չունի։ Պրոստը չունի, չկա այդ մարդը իրանց պատկերացումներում։ Սա այս հայտարարությունը դրա մասին է։ Եթե ուրիշ բան կա, այսինքն անուն կա, թող ասեն, այսինքն այստեղ հեսա բանին կանդրադառնամ, արդեն խմբակցության այս հայտարարությանը մասնավոր նախադասություն առ նախադասություն հեսա կանդրադառնամ, ձեր համար պարզ կլինի, թե ինչ վատ վիճակի մեջ է այն քաղաքական միավորը, ով որ սենց հայտարարություն է տարածել։ Նախ ասեմ, որ ինձ ինչ որ վերագրում են բաներ, որ ես մթում Հայաստան դաշինքին, որ ես մթում իբր։ Սա էլ է խաբեության մի ձև, սա մանիպուլյացիայի խաբեության մի ձև է։ Ես զարմացած եմ, որ մեր ընդդիմության գործելաոճի մեջ էլ է, էլի ստախոսությունը արմատավորված որպես գործելաոճ, որտեղ իշխանության մասով դա մենք բազմաթիվ անգամ տեսել ենք, բայց ընդդիմության ստախոսություններին, այս տիպի ստախոսություններին ոնց որ դեռևս չէինք առնչվել։ Ինչ որ մարդիկ ինչ որ հայտարարություն են անում, որ ես իբր ասել եմ, որ Հայաստան դաշինքը ու Նիկոլ Փաշինյանը դեմ են իմպիչմենտին։ Ես նման բան չեմ ասել։ Ես ասել եմ, որ Հայաստանում կա երկու մարդ, ով դեմ է իմպիչմենտին, մեկը Նիկոլ Փաշինյանն է, որովհետև չի ուզում իշխանությունը կորցնի իր պատճառներով, մյուսը Ռոբերտ Քոչարյանն է։ Հայաստան դաշինք, Հայաստան խմբակցություն նման ձևաչափ ես երբեք չեմ ասել։ Հետևաբար այդ կեղծ նեղացողի դեմքը, որ ընդունում եք, յանի ինձնից նեղացել եք ու դրա համար դες ինչ-որ չէ, եկեք ազնիվ եղեք։ Ասեք, որ պատասխան չունեք, չեք պատասխանում, խեք, տենց յանեմ ինձնից, յանեմ իբր թե ես ձեզ վատ բան եմ ասել, դուք էլ տենց ինչ-որ երեխայական ձեծքի ինչ-որ բաներ, հա, թարգեք այդ, թարգեք։ Հայաստան դաշինքում բնականաբար կարող են լինել շատ տարբեր տեսակետներ։ Այդ թվում լինեն մարդիկ, ովքեր դեմ են իմպիչմենտին, այդ թվում լինեն մարդիկ, ովքեր կողմ են։ Նույն էլ պատիվ ունեմ կարող է լինի, չգիտեմ, նույն էլ ի դեպ կարող է ՔՊ-ում էլ լինի, ՔՊ-ի ֆրակցիայում էլ լինի, այսինքն տենց բոլորին մի ամանի մեջ եփելը տենց իմ գործելաոճը երբեք չի եղել։ Այս որ ստից կեղծ նեղացած դեմքեր մի ընդունեք, էդ էլ դրանով էլ բան անելով, հիմնավորելով մթում, որ տենց ինչ որ դրա համար, յանի նեղացրել եմ ձեզ, դուք էլ տենց նեղացած եք, որովհետև երկրորդ մասում նաև այդ պատգամավորներից մեկի հարցազրույցն էլ եմ անդրադառնալու։ Ինչևէ, հիմա հայտարարությանը։ ԱԺ Հայաստան խմբակցության հայտարարությունը իմպիչմենտի գործընթացի վերաբերյալ։ ԱԺ Հայաստան խմբակցությունը մշտապես կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու որևէ տարբերակի կիրառմանը։ Անկեղծ ասած, իմ համար զարմանալի է, ինչ է նշանակում, որ Հայաստան խմբակցությունը կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու որևէ տարբերակի կիրառմանը, ինչ է նշանակում կողմնակից է եղել։ Ես ինչքան հիշում եմ, իրանք 21 թվին ասում են կրելու ենք, այդ սաղ փողոցային շարժումը վերցեցին, գնաց դեպի ընտրություններ, ֆավորիտ ընդդիմադիր ուժը Հայաստան խմբակցությունն էր, այսինքն դաշինքներ, որը հետո դարձավ ազգային ժողովի խմբակցություն, իրանք ասում են կրելու ենք։ իրանք հայտարարում են, որ կրելու ենք, այսինքն հետո էլ ազգային ժողովում ասում են, հեսա մենք ազգային ժողովում, հեսա մենք համադրելով պարլամենտական, ես իմ չգիտեմ, արտապարլամենտական գործիքակազմը, հեսա ազատվելու ենք Նիկոլ Փաշինյանից։ Բազմաթիվ նման հայտարարություն եղել տարբեր ժամանակահատվածներում։ Այսինքն վերջում պարզվեց, որ իրանք ուղղակի կողմնակից են։ Կողմնակից բառը հայերենում կողմնա, այսինքն կողմ, կից։ Բա նախաձեռնողը ո՞վ է ալնելու այդ Նիկոլ Փաշինյանի հեռացման պրոցեսի։ Եթե իրանք կողմնակիցն են, բա նախաձեռնողը ո՞վ է։ Այսինքն տապալված տարբեր փորձերի, բաների այդ պատասխանատվությունը իրանք իրանց վրայից գցում են, պարզում է իրանք կողմնակից էին, ախպեր։ Ո՞վ էր նախաձեռնողը։ Ո՞վ էր ընտրությունների նախաձեռնողը, ընտրություններին այդ կրելու ենք կարգախոսի նախաձեռնողը, տարբեր դրա ընտրություններից հետո շարժումների նախաձեռնողը, խորհրդավոր տենց աչքով անելու են, որ ազգային ժողովում հեսա նայեք ինչ ենք անելու, այդ նարատիվի նախաձեռնողը ո՞վ էր, եթե դուք կողմնակիցն էիք։ Ովքեր էին այդ մարդիկ։ Մետ ուզում եմ իմանամ նախաձեռնողներն ովքեր էին։ Պարզվում է, այսօր մենք իրոք հետաքրքիր բան ունեցանք, էլի, հայտնագործություն ունեցանք։ Պարզվում է, որ Հայաստան խմբակցությունը կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանի հեռացման։ Այսինքն, սենց ես էլ եմ կողմնակից, ախպեր։ Ասեք, տատս էլ է կողմնակից խոսքի, դրանից ի՞նչ է փոխվում, այսինքն, բա հետո այդ ասել էիք ձեր այն մարդկանց, ում որ փողոց էիք ժամանակին հանում, ասել էիք, որ դուք պրոստը կողմնակից եք։ Շատ հետաքրքիր բացահայտում էր էս։ Կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյան հեռացնելու որևէ տարբերակի կիրառմանը։ Ուրեմն ես կցանկանամ, շատ ուզում եմ, կոչ եմ անում, որևէ տարբերակ նշեք ստեղ, բացի իմպիչմենտից։ Որևէ տարբերակ։ Որ եթե կա ուրիշ տարբերակ, ասեք, ախպեր։ Ասեք, բան անենք, դիրքավորվենք այդ տարբերակի վրա։ Ես ասում եմ, որ իմպիչմենտը այս պահին միակ հնարավորությունն է, միակ գործիքն է Նիկոլ Փաշինյանից ազատվելու։ Եթե այլ որևէ տարբերակ գիտի Հայաստան խմբակցությունից որևէ մեկը, դե չէ՞ որ մարդիկ հայտարարություն են գրել, լուրջ դեպուտատ մարդիկ են գրել հայտարարությունը, ուրեմն ինչ-որ բան գիտեն։ Մի հատ եկեք հասկանանք այդ որևէ այլ տարբերակը ինչ է նշանակում։ Ո՞րն է այդ այլ տարբերակը, ժողովուրդ, այդ իմպիչմենտի։ Այսինքն ձեզ, հարգելի ժողովուրդ, փորձում են էփեն, որ կա այլ տարբերակ բացի իմպիչմենտից։ Ժողովուրդ ջան, ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում եմ, բացի իմպիչմենտից Նիկոլ Փաշինյանից ազատվելու որևէ այլ տարբերակ չկա, որը հատկապես, էսի պլյուս ավելացնում եմ, բխում է պատգամավորների մանդատից։ Չէ, հայտարարությունը պատգամավորներն են էլի տարածել, այսինքն իրանց համար մի, ըստ էության մի տարբերակ կա, մի, ուրիշ չկա, դա իմպիչմենտն է։ Ինչ է նշանակում Հայաստան դաշինքը կողմնակից է որևէ տարբերակի կիրառմանը։ Մերսի ախպեր, ասենք, տենց օրհնում եք, մենք գնանք ինչ որ կռիվ տանք, պայքարենք, դուք ասում եք, հա, հա, ախպեր, լավ եք անում, բան, տենց վիճակ է, ես չեմ հասկանում։ Հայաստան խմբակցությունն առաջինն է հայտարարել իմպիչմենտի իրավական գործիքը կիրառելու տարբերակի վերաբերյալ։ Լուրջ եք ասում։ Այդ իմպիչմենտի գործիքի մասին գրած է սահմանադրությունում, այսինքն Հայաստան խմբակցությունը առաջինն է կարդացել սահմանադրությունը։ Ինչ այդ առաջնայնություն, լավ, հա, առաջինը դուք եք հայտարարել, ոչ մեկ այդ առաջնայնությունը չի էլ վիճարկում։ Բայց այս նախադասությունից ստացվում է, որ դուք գլուխ եք գովում, որ դուք առաջինը դուք եք կարդացել սահմանադրության 115 հոդվածը։ Եթե տենց եք մտածում, ձեր ցավն էլ տանեմ, հա, լավ, օքեյ, թույն։ Ու կետով գնում է Նիկոլ Փաշինյանին իմպիչմենտի միջոցով անվստահություն հայտնելու քաղաքական եւ իրավական ծանրակշիռ հիմքերն առկա են։ Քաղաքական, իրավական ծանրակշիռ հիմքերն առկա են։ Սրան պետք է հետևի, որ մենք այդ իսկ պատճառով սկսում ենք, ես կարդալուց տենց էի պատկերացնում։ Եթե ծանրակշիռ իրավական եւ քաղաքական հիմքեր են առկա իրան անվստահություն հայտնելու, այսինքն պիտի հաջորդ նախադասությունը մենք սկսում ենք, նախաձեռնում ենք այդ գործընթացը։ Մյուս կողմից, չգիտեմ, այդ մյուս կողմը որն է, գործող վարչապետին անվստահություն հայտնելն ազգային ժողովում կարող է քննարկվել միայն այն դեպքում, երբ առնվազն 36 պատգամավոր տրամադրի գործընթացի մեկնարկի համար անհրաժեշտ ստորագրություն։ Հա, մենք ինչ որ ուրիշ բան ենք ասել։ Բայց նախաձեռնողը մի պատգամավոր է, այդ 36-ին խի թռաք հասակ։ Ախպեր, մի պատգամավոր, մի պատգամավոր կարա այդ գործընթացը նախաձեռնի, այդ թուղթը վերցնի, գնա մնացած պատգամավորներից, այդ դուք պետք է անեք, պարլամենտում պետք է անեք, հետո ես չեմ անելու։ Սկսի ստորագրահավաքը։ Դա պետք է մի պատգամավոր նախաձեռնի, այսինքն դա տենց խմբակցությունը չի նախաձեռնում, դա ինչ-որ ազգային ժողովի, ես իմ 2/3-ը չի, դա նախաձեռնում է մի պատգամավոր վերցնում է այդ իմպիչմենտի ձևաթուղթը, որը մենք ձեզ ուղարկել ենք։ Լրացնում է վարչապետ Նիկոլին փոխարինողի անունը, եթե կա, եթե իրանք իրենց պատկերացումներում ունեն փոխարինող, էլի, եթե անփոխարինելի չի Նիկոլը իրենց համար։ Տակը ստորագրում է, վերցնում է այդ թուղթը, գնում է, սկսում է բան անել, ստորագրահավաք իրականացնել։ Էս է բանը, գործընթացը։ Չէ, ուրիշ Ամերիկա պետք չէ հայտնաբերել այս թեմայով։ 36 պատգամավորը, այո, այն մինիմալ շեմն է, որով կարաս դու գնաս արդեն այդ ստորագրահավաքի արդյունքում, գնաս տանես մուտք անես ազգային ժողով։ Բայց մինչև 36 այդ մի հոգին պետք է սկսի, որ իմանանք այդ 36-ը ովքեր են։ Գործընթացի հաջողության համար պահանջվում է նվազագույնը 54 ձայն։ ԱԺ պատգամավորների պարզ մեծամասնությունը։ Կապիտան աչիվիդնես։ Այո, մենք էլ ենք նույն բանը ասում։ Բայց մեզ ոչ մի բան չի ստիպում ունենանք մինիմալ 36 ստորագրություն, եթե դրան հասնենք, որտեվ արդեն գնալով կասկածում եմ այդ ամեն ինչին։ Ու այդ 36-ը առած վազելով տանենք ազգային ժողովի քարտուղարություն մուտք անելու, իհարկե ոչ։ Ո՞վ է ձեզ ձեր առաջ ինչ-որ սահմանափակումներ դրել կամ մեր առաջ, այդ կարանք այդ ստորագրահավաքը սկսենք այսօր, մինչև չհավաքենք 54 ստորագրություն, այդ բանն էլ կա, էլի, ստրատեգիան էլ կա, էլի, նոր տանենք հանձնենք, ով ինչ, էս ինչ կռուտիկներ ա մանկական, այդ չեմ կարող հասկանամ։ 36 պատգամավոր պետքա տրամադրի, այդ որ նստեք այդտեղ ձեր տեղերով 36 չէ, 3.5 պատգամավոր չի տրամադրի։ Դրա համար անհրաժեշտ ասենց վեր կենաք, ախպեր, տեսնեք, գրեք մի հատ, մի հոգի գրի այդ ձևաթուղթը լրացնի ու գնա մյուս պատգամավորին ասի Պողոս ջան, Մարտիրոս ջան, Կիրակոս ջան, ստորագրես կմիանաս կամ չէ։ Նաև, այսինքն, իրանք ինչ են ասում, ասում են, ծանրակշիռ իրավական հիմքեր կա Նիկոլին անվստահություն տալու, բայց չենք հայտնում, ախպեր։ Չգիտեմ, այս տեքստը ինքը օրենքի հետ նաև ինչ որ խնդիրներ ունի։ Եթե կա ծանրակշիռ իրավական հիմքեր, ըստ ձեր հայտարարության, բա զաձերշկեն ինչու մնա, սկսենք այդ գործընթացը։ Դες ինչի՞ չեք հայտնում։ Հետո դաշ ինչ որ ցիտում եք սահմանադրությունից ինչ որ կետեր 36, 54, ես ինչ, ախպեր մի հոգի, մի հոգի ա պետք դրա համար։ Նաև ակնհայտ է առանց փողոցում ձևավորված հզոր համաժողովրդական ճնշման անհնար է իմպիչմենտի հաջողության համար անհրաժեշտ 2 տասնյակ հավելյալ ձայների ապահովումը։ Ավելին, նույնիսկ այդպիսի ճնշումը վերջնական չի երաշխավորում անհրաժեշտ ձայների ապահովումը։ Հիմա չհասկացա, առանց այդ ճնշման չի լինում, ճնշումով էլ ոնց որ չի լինում։ Բա ո՞նց է լինում, ախպեր։ Ո՞նց է լինում։ Այս 4 տարի է դուք պատգամավոր եք։ Դուք ունեք մի գործողություն անելու ազգային ժողովում։ Մի, ուրիշ չունեք, ուրիշ չկա, ուրիշ ոչ մի բան չկա։ Դուք 4 տարի աշխատավարձ եք ստանում, գործուղումների եք գնում, չգիտեմ, տարբեր ճապոնական միջոցառումների եք մասնակցում ազգային ժողովի հայաթում։ Դրա այդ սա հալավ հալալ լինի ձեզ, բայց մի հատ բան պետք է անեք ընդամենը, մի բան, դա իմպիչմենտն է։ Այսինքն ինչ, եթե դա չեք կարող անեք, անկեղծ չեմ կարող հասկանամ ձեր այդ մանդատների իմաստը։ Խիկվե եկալ է մանդատները լրվե։ Ասեք կայֆ եք ստանում ամեն քառօրյային գնում եք այդտեղ Նիկոլը հելում գորգոռում է ձեր վրա, տենց մանթո գնում եք տուն, ինչ որ հաճույք եք ստանում դրանից, ես չեմ ժողում։ Խիկ շարունակում։ Եթե տեսնում եք, ենթադրենք տեսնում եք չկա, չգիտեմ, ես տեսնում եմ որ կա, բայց ենթադրենք դուք տեսնում եք որ չկա հնարավորություն, ախպեր, բա խիկ լրվե ազգային ժողովում, ինչ եք անում։ Իմաստը ձեր այդտեղ ազգային ժողովում լրվցնելու մի հատ ինձ կբացատրեք։ Հասկանում եմ, Dolce Vita, կյանքը քաղցր է, ուզում եք տենց լավ զգաք ձեզ, դեպուտատի մանդատ ունենաք, դեպուտատական, չգիտեմ, համարներ ունենաք, կաբինետ ունենաք քաղաքի կենտրոնում պետության հաշվին, բարձր աշխատավարձ, երբեմն նաև պարգևավճարներ, աշխատողներ, օգնական, բան, չասես, այդ սա կայֆ է, ախպեր։ Պարզ ասեք, ասեք, ախպեր, մեզ կայֆ է տվել, այդպես կայֆի համար լռվել ենք, ոչ մի բան չենք անելու, ժողովուրդ ջան։ Այդ որ էլ ասում ենք կրելու ենք, էդի տենց, այդքան էլ լուրջ չէինք ասում։ Այն որ ասում են ինձ երաշխավորված գործընթաց էլ լինի բան, այդ կրելու ենքը երաշխավորված էր ձեր 21-ի։ Բա ինչ եղավ այդ երաշխիքների հետ։ Ընտրությանը որ մասնակցում էիք, ձայներ էիք հավաքում, ասում էիք, խոստանում էիք, ասում էիք կրելու ենք, բա ինչ եղավ ախպեր։ Կրեցիք։ Այստեղ շատ հետաքրքիր։ Այսօրվա դրությամբ նույնպես, հա, նախաձեռնության հեղինակները կներեք, քաղաքական կուսակցություններ կամ շարժումներ չեն ներկայացնում։ Հա, ինչպես նաև երկրորդ նախագահ ասաց, ասացիք էլ քաղաքական կուսակցություն շարժում չի ներկայացնում։ Ձեր առաջնորդի նման ախպեր, ոչ մի բան չենք ներկայացնում։ Ավելին ասեմ, քաղաքականությունից զզվում եմ ես անձամբ։ Ես զզվում եմ, չգիտեմ Էդգարը ոնց, ես զզվում եմ ախպեր։ Իմ նպատակը Նիկոլ Փաշինյանի հեռացումն է միայն։ Ուրիշ ոչ մի նպատակ չունեմ ես քաղաքականության մեջ։ Նախաձեռնության հեղինակները քաղաքական կուսակցություններ կամ շարժումներ չեն ներկայացնում եւ ըստ էության որևէ քաղաքական պատասխանատվություն չեն կրում իմպիչմենտի հավանական ձախողման եւ դրա հետևանքների համար։ Ժողովուրդ, իմպիչմենտը դուք եք սկսում, դուք եք նախաձեռնում։ Ես 2 ամիս է խոսում եմ իմպիչմենտի մասին, տարբեր, արդեն ինքը արեկեք ֆիքսենք դառել է քաղաքական օրակարգի միակ օրակարգային հարցը, այլ օրակարգ չկա։ Եվ ընդ որում սա միակ օրակարգն է, որը կախված չի Նիկոլ Փաշինյանի քմահաճույքից, սա ռեակցիոն օրակարգ չի։ Այսինքն Նիկոլը հերթական եզրությունը չի արել, մենք էլ սկսել ենք ասել ոչ մի արա այդ եզրությունը, բա էս չի, ախպեր, էսի մենք բերել ենք սենց այդ օրակարգը, ասում ենք ախպեր, էս մեր բոլոր ընդդիմադիրների քաղաքական օրակարգն է։ Նիկոլը այս օրակարգի վրա ազդեցություն որևէ այլ բան չունի, ժողովուրդ ջան։ Այդ նախաձեռնողը դուք եք, պատգամավորներ։ Դրա համար եք դուք 4 տարի ստացել, այլ ուրիշ բան չկա, անկեր աշխատավարձ եք ստացել, կրկնում եմ, պայեստ կեքի եք գնացել։ Այսօր Քրիստինե Վարդանյանից, բանը, այլ Հայաստան դաշինքի պատգամավոր իր հարցազրույցից իմացա, որ ինքը 4 տարվա մեջ ոչ մի ԿՊ-ականի երբեք չի մոտեցել, չի հարցել, ախպեր, իմպիչմենտ կարող է միանաս կամ չէ։ Այդ մարդը այսօր այդ հայտարարեց։ Չգիտեմ 4 տարի Քրիստինե Վարդանյանը անկեղծ ասած իր պատգամավորի մանդատից բխող ինչ գործողություն է արել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար։ Բայց համենայն դեպս պարզեցինք իր հարցազրույցում, կդնեմ բանի տակ, կոմենտների տակ այդ հարցազրույցը, որ չեն արել ախպեր, չեն հարցել, մարդը չեն կարել 4 տարի, չեն հետաքրքրվել, բայց թե ոնց են իրանք հայտարարում, որ ԿՊ-ն չի միանա, եթե չեն գնացել հարցրել, ոչ մեկին, մի հատ ԿՊ-ականի չեն գնացել հարցրել։ Եվ չի ճաշակում, չենք պատասխանատվություն չենք կրում իմպիչմենտի հավանական ձախողման եւ դրա հետևանքների։ Ինչ է նշանակում ձախողում եւ ինչ է նշանակում հետևանքներ։ Այսինքն, եթե դուք ասում եք դեմից, որ 36 ձայն չի հավաքվելու, դրա հետևանքը ո՞րն է։ Ինչ է ալնելու դրա հետևանքով։ Մեկը թող բացատրի, ինչ է այդ դրա հետևանքը, որով վախացնում եք յանեմ ձեր ժողովրդին, որ ինչ որ հետևանքներ ա ունենալ, ասեն, սրանից մի պարբերություն վերև, պարոնայք պատգամավորներ, ասում եք, որ չի հավաքվելու այդքան ստորագրություն, բայց դա չի հավաքվելու։ Բա դրա հետևանքը ինչ կարա լինի, ոչ մի բան։ Բացարձակապես ոչ մի բան։ Բա այդ դեպքում խի չեք միանում, ախպեր, բա դրեք ձեր ստորագրությունները, ներկայացրեք ձեր վարչապետի թեկնածուին, ստորագրեք, մտցրեք օրակարգ, սկսեք աշխատել այդ ուղղությամբ։ Դժվար է աշխատել, հա, դժվար է։ Չաշխատել է կայֆ է, ելնել պայեսկեք, մայեսկեք ֆռալ, պաթոսային ելույթներ ունենալ, ամեն քարոզիայի մեջ այդ հայտարարությունների ժամին գնալ, շոր ես իմ ինչ հարցնել, Նիկոլը մունատկա ձեր վրա, տենց շուտ այդ ցախ օքեյ, տեսել ենք, այդ մենք տեսնում ենք, դա հեշտ է։ Աշխատելն է դժվար։ Իրական աշխատելը դժվար է։ Ինչ է նշանակում հետևանք, ինչ հետևանք, ինչ հավանական ձախողում, ով ասե որ ձախողվելու է, ով է ժամկետ դրել ձեր վրա, կամ вообще լավ, եթե նույնիսկ եթե դուք տենց նստել եք, սպասում եք, ձեր արած գործը տենց վճռական սպասելն է 26 թվականին, ախպեր, ի՞նչն է խանգարում այս իմպիչմենտի մասով, նախաձեռնությունը վերցնեք մեր ձեռից, անեք, սկսեք, դենանք ինչ ալում, մենք էլ ամեն ինչով օգնենք, ձեր կողքը ելնենք։ Այսօրվա դրությամբ նույնպես տեսանելի չէ նրանց կարողությունը հաջողության համար անհրաժեշտ ընդվզող զանգվածի գեներացման հարցում։ Այս զանգված բառը ինձ ահավոր հետաքրքրում է։ Զանգվածի չափման միավորը կիլոգրամն է։ Կիլոգրամն է զանգված, այսինքն ընդվզող զանգվածի գեներացումը ո՞րն է։ Ակնհայտ է սա, ի դեպ ասեմ, այս դերից ակնհայտ է, որ այս հայտարարությունը կազմել է հայերեն լավ չիմացող մի հատ մարդ, տվել է պատգամավորների այդ խմբակցության, ասել է այս դիրքորոշումը կարտահայտեք։ Այսինքն սա չէր կարող հայերեն նորմալ իմացող մարդը նման հայտարարություն երկներ։ Ինչ է նշանակում զանգված, անհրաժեշտ զանգվածը ո՞րն է, ո՞նց է որոշվում այդ անհրաժեշտ զանգվածը։ Այսինքն ինչ ենք ան, ինչ պիտի անենք, այդ անհրաժեշտ զանգվածը քանի հոգի է, ոնց է արտահայտվելու, որտեվ կարող է ես ասենք ենթադրենք եմ ասում, պարտիերացնենք էլ, ես ինչ-որ իրանց հայտարարության բանով եմ գնում, կարող է 15-20 հազար մարդով գամ ազգային ժողով, սենց օրինակ Հայաստան դաշինքից մեկը սենց բալկոնից նայի, ասի իմ համար դա անհրաժեշտ ընդվզող զանգվածը չի։ Ես ոնց եմ իմանալու իրանց անհրաժեշտ ընդվզող զանգվածը ինչքան է, ով են այդ մարդիկ։ Այս նույն խոսույթն է, ինչ որ Նիկոլը ասում է, որ ժողովուրդը եթե պահանջի, հրաժարական կտան։ Ոչ մեկս չգիտենք Նիկոլի ասած ժողովուրդը ով է, ինչքան մարդ է։ Սենց էլ չգիտենք ընդդիմության ասած անհրաժեշտ զանգվածը ով է, ինչքան է բավարար անհրաժեշտ զանգվածը, ինչի համար է բավարար անհրաժեշտ, կներեք, ինչ է, ինչքան է այդ անհրաժեշտությունը։ Այս ամենը խմբակցության մոտ կասկածներ է առաջացնում նախաձեռնության իրական նպատակների վերաբերյալ։ Իրական նպատակները ո՞րն է մեր։ Պարզ ասեք, ախպեր, գրեք, ասեք, հայտարարեք, խի եք տենց ինչ-որ տենց թեական բաներ անում։ Ասեք ո՞րն է մեր իրական նպատակը, ո՞րն է, իմ իրական նպատակը Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելն է։ Ինչ իրական նպատակի մասին ենք խոսում, ախպեր։ Ինձ ինչ եք վերագրում, ես չեմ հասկանում։ Այսի լրիվ նիկոլական գործելաոճ այն, որ մեկը մի բան է խոսում, ինքը չի կարող, ասում նախկիններն են, հիմա ինչ եք պիտակավորում մարդկանց, չեմ ճոգում։ Մարդիկ ձեր համար ցուցարար են, ասենք մենակ, բայց եկեն հլու հնազանդ, որ գալիս են կանում են ցույցերին, խելոք, դուք ինչ խոսում եք, իրանք տենց լռվում են, այդ մարդվա այդ ժամանակ լավն են իրանք։ Եթե սկսում են հարցեր տալ, լեգիտիմ հարցեր են ձեզ տալի, որի պատասխանները դուք մինչև հիմա չունեք, ուրեմն ինչ-որ ուրիշ իրական նպատակներ ունեն։ Ինչ իրական նպատակ ունենք, ընկեր ջան։ Այնուամենայնիվ, Հայաստան խմբակցությունը միաձայնությամբ վերահաստատում է իր պատրաստականությունը տրամադրելու մեր բոլոր 28 պատգամավորների ստորագրությունը իմպիչմենտի գործընթացի մեկնարկի համար, եթե նման գործընթաց նախաձեռնողները կարողանան ապահովել պակասող 8 պատգամավորի ստորագրությունը, ինչպես նաև հրապարակավ կհայտարարեն իմպիչմենտի հաջողության հասնելու համար անհրաժեշտ ժողովրդական զանգված, էլի նույն զանգված արա, ինչ զանգված, զանգված ապահովելու իրենց կարողության ու պատասխանատվության մասին։ Ինչա, հաթաթ եմ գալ, էլի, Հայաստան խմբակցությունը միաձայնությամբ վերահաստատում է իր պատրաստականությունը տրամադրելու մեր բոլոր 28 պատգամավորի ստորագրությունները։ Ժողովուրդ, մենք ձեզ նամակ ենք ուղարկել, մենք չենք ասել տրամադրեք ձեր ստորագրությունը, հələ հաջորդ փուլով ենք հասնելու դրան, արխային եղեք, եթե չնախաձեռնեք։ Մենք գրել ենք նախաձեռնեք, արա դուք պետք է նախաձեռնեք, պատգամավորները պետք է նախաձեռնեն, ոչ թե ես։ Ինչ նշանակում նախաձեռնողները։ Նախաձեռնողներ չկան, նախաձեռնողները դուք եք, մի գցեք ուրիշի վրա։ Նախաձեռնեք այդ իմպիչմենտը։ Նախաձեռնեք իմպիչմենտը։ Նախաձեռնող այս պահին չկա բացի պատգամավորներից։ Այսինքն սույնով հաստատում եք, որ դուք չեք նախաձեռնում, ես չեմ հասկանում։ Հələ մի հատ էլ պահանջներ եք դնում, պահանջ առաջի։ Եթե նման գործընթաց նախաձեռնողները, ենթադրում եմ, որ իրանք ինձ նկատի ունեն, այսինքն իրանք չեն նախաձեռնում, մանդատ ունեն, որ իրանք պետք է անեն։ Ես ոչ մանդատ ունեմ, ոչ բան, ցուցարար եմ հասարակ, ես պետք է իրանց գործը անեմ։ Չգիտեմ ոնց, էլի սահմանադրությունը չի նախատեսել, որ Նարեկ Մալյանը պետք է իմպիչմենտ նախաձեռնի։ Սահմանադրություն սևով պետք է գրի, դա պատգամավորը պետք է անի։ բայց սահմանադրությունը, չգիտեմ, առաջինը կարդացած, այդտեղ նշած է, չէ՞, ու տենց էլ ենթադրում եմ լրիվ ամբողջությամբ չկարդացած կամ չհասկացած մարդկանց մոտ տպավորություն է, որ ես պետք է նախաձեռնեմ, ախպեր, ես չեմ կարա նախաձեռնեմ, դժ շատ ուզենամ չեմ կարա նախաձեռնեմ, դուք պետք է նախաձեռնեք, ընկեր։ Դա պետք է նախաձեռնեք ընդդիմադիր պատգամավորներով, ընդ որում կապ չունի դաշինքը, կապ չունի այդ պատգամավորը կին ա, տղամարդ ա, բոյով ա, կոլոտ ա, սիրուն ա, գեշ ա, դա պետք է անեն պատգամավորները։ Եվ այսօր այդ պատգամավորների մի խումբ մեզ, ինձ ասում է, որ դու ես նախաձեռնում, ախպեր, ես լուրջ, բա դուք եք աշխատավարձ ստանում, բա եթե ես եմ նախաձեռնում, բա բերեք ձեր աշխատավարձը տվեք ինձ։ Դուք այդտեղ աշխատավարձ ստանալու համար եք, ես էլ այդտեղ տենց բա նախաձեռնություն ցուցաբերելու համար եմ, լուրջ եք ասում, ես այդտեղ նստելու համար եմ, դուք կյանքը վայելելու համար եք, արա, քեզ հետաքրքիր անարդարություն։ Ու հիմի հատ էլ պայմանները լսեք, եթե ես կարողանամ ապահովել պակասող 8 պատգամավորի ստորագրություն, արա լուրջ եք ասում։ Այսինքն ես պետք է ինչ-որ պակասող բերեմ, ասեմ, դուռը ծեծեմ, ասեմ, բերել եմ այդ պակասող 4 պատգամավորներ, ասեն, չէ, ախպեր, 8 պետք է բերես։ Ինչի համար պակասող, չեմ ջոգում, ինչից պակասող նախ։ Իրանք իրանց թվեր են գրել, իրանք իրանց պակասող, ավելացող, նախ պակասող 8 չի։ 54 պատգամավոր ա պետք, 54-ից եթե 28 ենք հանում, 8 չի ստացվում հաստատ։ Այսինքն իմ վրա բան են դնում, գնա դու բեր այդ 8 պատգամավորին, ախպեր, նոր մենք կպայքարենք Նիկոլի դեմ։ Պլյուս նաև պետք է իմ վրա դնում են պարտադիր, ես պետք է հրապարակավ հայտարարեմ, իմպիչմենտի հաջողության հասնելու համար անհրաժեշտ ժողովրդական զանգված, ապա ես պետք է ինչ-որ զանգված ապահովելու իմ կարողության եւ պատասխանատվության մասին։ Հասկանում եք ինչ պայմաններ ա դրվում պատգամավորների կողմից իմ վրա։ Այսինքն իրանք ասում են, ախպեր, դու հələ գնա մի հատ այդ 8 հատ պատգամավորի ձեն բեր, մի հատ։ Մենք ստե նստած ծխում ենք կոֆ ենք, մենք մեր գործը այն էր, որ մենք ասենք կրելու ենք, դրա վրա մանդատ ստանենք, 4 տարի լռվենք, եթե ենք պայես կեքի աշխատավարձ ստանենք, այդ մի խանգարի մեզ այդ մեկ-մեկ էլ այդ սակուռաների վրից որ թիթեռներ կախեինք, ես ինչեր անեինք Լուլուի հետ, գնայինք տարբեր օդանավակայաններում պիվա խմեինք ԿՊԱ-ական Ռուբեն Ռուբինյանի հետ, ու տենց լիքը բաներ, միլիոն հատ նկարներ կա, էլի իմ մոտ, ես սկսեմ արդեն հրապարակել, մի քիչ տխուր պատկեր կստացվի, հələ ձեն չեմ հանում։ Իրանք պետք է տենց բաներով զբաղվեն ու լիքը փող ստանան։ Ես պետք է գնամ նստեմ, 8 հատ պատգամավորի ինչ-որ ձայն բերեմ իրանց տամ, ասեմ մի վայրկյան ստե սպասեք, մի հատ էդ համ էլ այդ բանը, զանգվածը ապահովեմ ձեր համար, ախպեր, ու բան անեմ, անհրաժեշտ զանգված ապահովելու իմ կարողության ու պատասխանատվության մասով ինչ-որ երդումներ ուտեմ, որ դուք այդ ստորագրությունները տաք ձեր, պայքարեք Նիկոլի դեմ, ախպեր։ Լուրջ եք ասում։ Հեքարեք չպայքարեք, ո՞վ ա բռնեց ձեզ։ Բայց հիշեք, հատ-հատ, առանձին, անհատ առ անհատ, սենց ասեմ, անպայման հրապարակային մենք իմանալու ենք 107 պատգամավորներից յուրաքանչյուրի տեսակետը, մոտեցումը Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու վերաբերյալ։ Սա շատ կարևոր գործընթաց է։ Ընդ որում կարևոր գործընթաց է նաև ԿՊ-ի հատվածում տեից սկսեմ, էլի որոշակիություններ ստանալու համար, որպեսզի հասկանանք ովքեր են, եթե այս ամեն ինչ իրավական ծանր բաներ ունի, ծանրակշիռ հիմնավորումներ ունի, ենթադրում եմ Նիկոլ Փաշինյանը պետությունը վարիա տալի բան անում, մի հատ իմանանք այդ ԿՊ-ականներից նախ ովքեր են ինքնակամ դառնում Նիկոլ Փաշինյանի հանցակից գրավոր։ Այս հավերժ չի այս վիճակը, այս ամեն ինչը պրծնելու է, չէ՞ մի օր։ Բայց այդ մարդկանց պետք չէ թանք հետո որ պատասխանատվության կանչելու ժամանակը գա, ոչ մեկ չասի, ախպեր, ես խաբար չեմ եղել, ես իմ համար ազգային ժողով նստած եմ եղել, ոչ մի բանից կուրսի չեմ, պատասխանատվություն չեմ կրում եւ այլ եւ այլն։ Դրանից խուսափելու համար մենք պետք է իմ գրավոր ունենանք այդ պատասխանները ԿՊ-ականները, որ իրանք եթե կիսում են, եթե պատասխանատվությունը ստանձնում են իրանց Նիկոլ Փաշինյանը հետ հավասար, թող գրեն, ախպեր, իրանց ցավն էլ տանեն, թող գրեն, դա շատ կարևոր փաստաթղթեր են։ Ընդդիմության մասով առանձին թեմա է կարևոր, բա մենք չիմանանք ախպերս ընդդիմությունից ով է, որ իրական պայքարում է, ով է, որ ինչ որ իմ առաջ պայմաններ ա դնում, որ թե էսի արա, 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 նոր ես կպայքարեմ ախպեր, ինչ։ Այդ սա հիմա այսքան բանը որ արինք, Ժորժ ջան, կարծում եմ արդեն պետք է ես շնորհակալությունների արժանանամ, որովհետև այսքան բանը ձեզանից թաքցվում էր միշտ։ Դուք տենց նայում եք ազգային ժողովին, գիտեիք, որ այն աջ կողմում ընդդիմությունն է, ձախ կողմում տականք իշխանությունն է։ Հիմա պարզվեց, որ տենց մի քիչ այդքան էլ տենց չի, ախպեր։ Մի քիչ պարզվեց, որ տենց ընդդիմությունը տենց այդքան էլ ոնց որ հակված չի պայքարելու, քանի ես, քանի չգիտեմ, խի ես կամ Էդգար Ղազարյանը ինչ որ VIP պայմաններ չեն ապահովել ընդդիմության բանի համար։ Նույն Քրիստինե Վարդանյանը այսօր հայտարարում է, ասում է բանը, Փաշինյանին անվստահություն կհայտնեմ, երբ տեսնեմ, որ այդ գործընթացը հաջողության շանս ունի, լուրջ եք ասում, ժողովուրդ։ Այդ ո՞նց ես դու տեսնելու, հարգելի Քրիստինե Վարդանյան։ Այսինքն ինչից ես դու այդ գնահատողական մասն եմ նախ առաջին ուզում հասկանալ, ասես նայելով, ասես, հաջողության շանս ունի, վсё, գնացի կպնեմ այդ պրոցեսի։ Որ պահին որ այդ պրոցեսը սկսեց հաջողության շանս ունել, այդ պահին ձեր անհրաժեշտությունն էլ է նաև կորելու։ Մինչ եթե ենթադրենք ըստ ձեզ հաջողության շանսը թուլ է կամ բան է, այդպես չեք պայքարելու, ախպեր ասեք, բա իմանանք։ Մենք նաև անընդունելի ենք համարում մեր խմբակցության պատգամավորներին թիրախավորելու, մեզ հետ շանտաժի լեզվով խոսելու փորձերը, որոնք անպատասխան չեն կարող մնալ։ Լուրջ եք ասում։ Ինչի են ձեզ թիրախավորում։ Նախ ես, ոչ ես, ոչ Էդգար Ղազարյանը որևէ պատգամավորի չենք թիրախավորել երբեք։ Պատգամավորները դուրս են եկել հրապարակային խոսք են ասել, մենք էլ հրապարակային իրենց խոսքին պատասխանել ենք, միշտ եղել ենք պատասխանողի դերում պատգամավորներին, այսինքն պատգամավորների մասով ոչ մի թիրախավորում չենք արել։ Այստեղ է երևում ով է գրել էլի այս թուղթը ու տվել պատգամավորներին, ասել էս ձեր բանն է, պատասխանն է, որովհետև թիրախավորված պատգամավոր չկա։ Թիրախավորվի պատգամավորը ընդդիմադիր այն ժամանակ, երբ որ կհայտնի իր դիրքորոշումը, կասի, որ ինքը չի մասնակցում, չի դնում ստորագրությունը, չի նախաձեռնում իմպիչմենտ եւ չի դնում ստորագրությունը անվստահության թղթի տակ։ Այդ ժամանակ արդարարև, այսինքն լրիվ օրինաչափ, ոչ թե կթիրախավորվի, հանրությունը կտենա, որ այս պատգամավորը այդքան էլ ընդդիմադիր չի։ Այս գործելաոճը կասկածներ է առաջացնում, արդյոք նախաձեռնությունը ուղղված է Նիկոլ Փաշինյանին հեռացնելուն, թե դրա տակ թաքնված է Հայաստան խմբակցությանը թիրախավորելու նպատակ։ Հայաստան խմբակցությունը, կրկնում եմ, թիրախավորելու ոչ մի նպատակ չկա, ընդհանրապես նույնիսկ մի անհատ պատգամավորի չկա թիրախավորելու նպատակ։ Հայաստան բոլոր պատգամավորներից ակնկալիքները, բոլոր, ընդ որում 107 պատգամավորից ակնկալիքները լրիվ նույնն են։ Հայաստան դաշինքի ընդդիմության մասով ընդհանրապես մի փոքր իհարկե այլ են, որովհետև ընդդիմադիրներից մի քիչ ակնկալիքները ուրիշ են։ Հայաստան դաշինքի դեպքում իհարկե կա որոշակի լեգիտիմ սպասելիքներ, որովհետև Հայաստան դաշինքը ինքը 21 թվականին ընտրություններին ֆավորիտ, ընդդիմադիր ֆավորիտ թեկնածուն էր, որը ասում էր կրելու ենք, ինչ որ մարդիկ էլ գրում էին մնաց 10 օր, մնաց 5 օր, մնաց 1 օր, հեսա կրելու ենք, դառնելու ենք իշխանություն, հետո գնացին մանդատները վերցնելու, ասին, որ մենք հեսա նայեք ազգային ժողովով ենք անելու այդ։ Ազգային ժողովով անելու մի ընդամենը հնարավորություն կա։ Դա իմպիչմենտն է։ Մենք ինչ ենք անում։ Մենք անդադ բողոքում ենք, որ կան ՔՊ-ական ուսապարկեր, հա, որ իրանք տես WhatsApp-ի խմբով ստանում են ինչ-որ հրահանգներ, պատգամավորների մասին է խոսքը, ու այդ հրահանգները գնում են բանում, ազգային ժողովի դահլիճում իրականացնում են, ասենք ստանում են ինչ հարց պիտի տան, հելում այդ պատասխան ասում են, ինչի մասին պիտի ինչ կարծիք ունենան, բան, այդ սա ստանում են, չէ՞, այդ անդուր վիճակ է։ Եվ մենք այսօր ոնց հասկացա, ոնց ես արդեն սկսել եմ հասկանալ, այդ նույն գործելաոճը նաև ընդդիմության գործելաոճն է սկսում դառնալ, այսինքն խմբակային, այսպես հայտարարությունների, խմբակային դիրքորոշումների ինչ որ սենց բան է։ Իմպիչմենտի գործընթացը չի ենթադրում խմբակային դիրքորոշում։ Այս հայտարարությունը առ ոչինչ է։ Մենք օրենքով, օրենքով է դա տենց, հասկանում եք, անհատական նամակներ ենք գրել անհատական պատգամավորներին եւ սպասում ենք անհատական պատասխանների։ Այս հայտարարությունը մեզ համար բացարձակ ոչ մի նշանակություն չի կարող ունենալ, դա մեր պրոցեսի հետ կապ չունի, բացարձակ որևիցե առնչություն չունի։ Սա ուղղակի բան, ի գիտություն, սա հայտարարության մասին, որին էլի ընթացքում կանդրադառնանք։ Հետևաբար մենք սպասում ենք անհատական մոտեցումների։ Հիմա ես ձեզ, քանի որ Գառնիկ Դանիելյանը հայելի ակումբում ինչ-որ բաներ է խոսացել այս պրոցեսի բանի մասին, ինչ որ ջղայնացել է, բարկացել, ես մի հատ անենց ընթացիկ ձեզ կներկայացնեմ ուղիղ խոսքը Գառնիկ Դանիելյանի եւ մեր մեկնաբանությունները, որպեսզի նաեւ ձեր համար պարզ լինի։ Ես էլ եւս կդնեմ մեկնաբանությունների բաժնում Գառնիկ Դանիելյանի խոսքը։ Եվ իմպիչմենտի հարցը նախաձեռնություն կա, փորձում եմ տարբեր կողմերի լսել, այսպես պատճառաբանությունը այն է, որ խորհրդարանական ընդդիմության, որ գնացեք ունեցեք 20 ձայն, փողոցում ունեցեք այսքան մարդ եւ նոր բերեք մեզ տվեք։ Դա նաեւ մի քիչ աբսուրդ հայտարարություն է ձեր պատգամավոր։ Իհարկե աբսուրդ հայտարարություն է, ժողովուրդ։ Ով կարա իմ առաջ պայմաններ դնի իր պարտականությունները կատարելու համար։ Դա այո աբսուրդ հայտարարություն է։ Սա Անժելա Թովմասյանը հարցնում է Գառնիկ Դանիելյանին։ Դրաններ այդպիսի բան ասա, որտեվ դա նաև մի քիչ աբսուրդ հայտարարություն է ձեր պատգամավոր Խաչատրյաններ այդպիսի բան ասա, որտեվ այդ գործառույթը նաև հենց այդ խորհրդարանական Խոսքը Հայաստան Դաշինքի պատգամավոր Արթուր Խաչատրյանի մասին։ Մարդկանց ոտքի հանել։ Ես իհարկե այն կարծիքին եմ, որ այս հանցագործները պիտի գնան բանտ, ոչ թե ինչ-որ բան քվեարկեն, բայց իհարկե դրան պիտի հասնել նրանով, որ ազգային ժողով բերել, չգիտեմ, 50-100 հազար մարդ եւ պահանջել, որ սրանք տեղում միանգամից հրաժարական տան։ Դուք ասում եք, որ այսպես դրա համար համապատասխան մթնոլորտ չկա, բան, բայց նրանք էլ ովքեր որ դա առաջ են քաշում, ասում են, դե ոչ մի բանը դուք չեք կարողանում թրենդ դարձնել, մարդիկ ինքնաբուխ դուրս են գալիս, դուք գլխին չեք կանգնում, խորհրդարանական ընդդիմությունը չի կարողանում դա մոբիլիզացնել, օգտագործել, 50 հազար մարդ Սրբազանը, 60 հազար մարդ հանեց, հիմա Սրբազանի մեղքով էր, թե խորհրդարանական ընդդիմության չկարողացաք, էլի այդ իմպիչմենտի գործընթացը սկսել, ինչ է ձեզ պետք, որ սկսեք սա, այդպես եթե նայեք, անընդհատ կարելի ասել չկան նախադրյալներ, ու այդպես ժամանակը անցնի, գա հերթական ընտրությունների, իսկ Հայաստանում ով ընտրություն է կազմակերպում, նա էլ հաղթում է։ Նախ ուզում եմ ասել, որ այդ մարդկանց կներեք անհամեստության համար, բայց այդ մարդկանց փողոց հանել եւ կազմակերպելը դա ինչ որտեղ նաև մեր, չգիտեմ, փոքր լուման կա ներդրած, պետք չի, որ Իհարկե, այս ոչ մեկ չի կարող ուրանալ, ոչ մեկ չի կարող ասել, այո, ավելին ասեմ, մինչև հիմա համարյա բոլոր շարժումները, բացառությամբ երևի 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած ինքնաբուխ հավաքներ, խոշոր շարժումների մասին եմ խոսում, մնացած բոլորը, այո, կազմակերպվել են Գառնիկ Դանիելյանի եւ նրա կուսակցության, Հայ հեղափոխական դաշնակցության, Հայաստան խմբակցության նաև ջանքերով, առաջնորդությամբ եւ այլն։ Այս մասով բնականաբար ոչ մեկ այլ կարծիք չի կարող ունենալ, դա մեր աչքի առաջ է տեղի ունեցել։ Հենց, չգիտեմ, էլի բազկաթոռներին նստել եւ ասել, խորհուրդներ տալ, այնինչ մարդիկ կան, որոնք որ Ենթադրում եմ բազկաթոռներին նստողներ ասելով, պարոն Դանիելյանը նկատի ունի ինձ, ես երբեք չեմ վերցրել ոչ Գառնիկ Դանիելյանի, ոչ էլ ինչ-որ մեկի խորհուրդներ տալու, խորհրդական դառնալու պարտականությունը։ Ավելին ասեմ, եթե խոսքը ինձ է վերաբերվում, ես Մալյան PR ՍՊ ընկերության նաև հիմնադիրն եմ եւ իրականացնում եմ խորհրդատվություն, կոնսուլտացիա, PR կոնսուլտացիա։ Ըստ էության դա ամենաթանկ այս պահին գործող դաշտում, Հայաստանի բիզնես դաշտում գործող ամենաթանկ խորհրդատվական ծառայությունն է PR առումով, քաղաքական խորհրդատվության։ Դրա ժամի արժեքը մոտավորապես ժամը իմ հետ խորհրդակցելու, այս պայմանությամբ հիմա չեմ հիշում, մնացած NDS բան եւ այլն հաշվելով, մոտավորապես արժեքը 300,000 դրամ է։ Ես բացարձակապես ցանկություն չունեմ ինչ որ մեկին ոչ միայն անվճար խորհուրդներ տալու, այլ նաև ոնց հասկացա ակնարկարում, որ ինչ խորհուրդներ են պարտադրում բազկաթոռին նստած։ Ես բացարձակ ցանկություն չունեմ խորհուրդներ տալու, անվճար, այն էլ պարտադրելու, կարող եմ որպես ընդհանուր գաղափարական նպատակ իմ ներուժը դնել, մասնակցել, խորհրդատվություն իրականացնել, որտեղ դա համար էլ նաև իմ սեփական գործը, իմ սեփական միսիան, այդ ամենը կարող եմ, բայց ոչ մեկին երբեք ամբողջ կյանքում ես ոչ մեկին երբեք խորհուրդ չեմ պարտադրել, եթե այդ մարդը չի ուզել այդ խորհուրդը լսի, եթե ավելին ասեմ, եթե ինձ չի հարցրել իմ կարծիքը, ես խորհուրդ տալիս եմ, այն էլ ոչ միշտ, այն դեպքում, երբ որ առաջին հերթին հարցնում են իմ կարծիքը, փորձում են ճշտել իմ կարծիքը, այդ ժամանակ այդ էլ ոչ միշտ։ Լիքը դեպքեր ալում, որ ուղղակի ցրում եմ, ոչ մի խորհուրդ էլ չեմ տալի, որտեղ նշում պարտավոր եմ բոլորին խորհուրդ տալ։ Այդ հենց այն պրոցեսների ժամանակ, որ մենք գեներացնում ենք մեկ տարի առաջ Կիրանցում, ամենավերջին անպարկեշտ խոսքերն էին ասում, ձեռ էին առնում, ծաղրի ենթարկում, ասելով, որ մարդիկ փողոց չեն դուրս գալու, սա բան է եւ այլ եւ այլը, բայց տես Անկեղծ ասած, ես չգիտեմ ում նկատի ունի պարոն Դանիելյանը, որովհետև Կիրանցի դեպքերի ժամանակ ես Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում էի գտնվում, բանտում էի գտնվում, դուրս եմ եկել այն ժամանակ, երբ որ Սրբազան շարժումը արդեն ամբողջությամբ տապալված էր, 2024 թվականի սեպտեմբերի 19-ին առավոտյան ժամը 10-ին եմ դուրս եկել բանտից, հետևաբար ես չէի կարող որևէ կարծիք ունենալ եւ արտահայտել Կիրանցից սկսվող Սրբազան շարժման մասին, հետևաբար չէի կարող ծաղրել այդ շարժումը, չէի կարող ինչ-որ բաներ ասել, ասել որ մարդիկ դուրս կգան կամ դուրս չեն գա, եւ հետևաբար սա ինձ կարծում չի վերաբերում, փորձենք հասկանանք ում է ակնարկում Գառնիկ Դանիելյանը, որովհետեւ եթե իմպիչմենտի մասով ինքը ասում է որ մարդիկ ծաղրում են, կամ դա ինձ պիտի նկատի ունենա, կամ Էդգար Ղազարյան, ինձ չի կարող, որովհետեւ ես բանտում եմ եղել այդ ժամանակ, ենթադրում եմ երևի Էդգար Ղազարյանին նկատի ունի։ Հիմա նայենք։ Ասում, որ սրբազան պայքարի ժամանակ։ Սրբազան պայքարի ժամանակ ես ձեզ եթերից դուրս անուններ կտամ, նենց չի որ հիմա կաշկանդված։ Չէ, հիմա տուր, Գառնիկ ջան։ Իմ տուր, անուններ տուր, ինչ եք թաքցնում։ Նենց չի որ ես անուններ տուր, Գառնիկ ջան։ Որ անպայման փորձում խնդրում եմ քեզ, տուր անուններ։ Ընդդիմության ներսում այդ պառակտումը տեղի չունենա, բայց տենց առանց անուն տալու, առանց անուն տալու, տենց շուտ ես էլ անեմ հայտարարություններ, ինչ որ բաներ ասեմ ընդհանուր, վատ բաներ ու ասեմ անուններ չեմ տալի, բան հետո կասեմ, չգիտեմ ինչ։ Անուններ տվեք, պարոն Դանիելյան, ովքեր էին այդ տականքները, ովքեր ծաղրում էին սրբազան շարժումը, ասում էին, որ մարդ դուրս չի գա, եսիմինչ, եսիմինչ։ Ուզում եմ, որ ընդդիմության ներսում այդ պառակտումը տեղի չունենա, բայց մարդիկ կան, որ գծեր անցնեն, հաստատ Ես ասեմ, որ գծերը երկու կողմն էլ անցել է, հիմա նոր մեր գործընկերներից մեկը ճիշտ է նկատել, ասում է, ձայն չկա, բաններ, Սյուզի էջում էր, մի րոպե։ Հա, նկարն է դրված, այս Արամ Զավենի Սարգսյանի եւ այս հանցագործի, այս խուլիգանի, բանդայի այդ Նոր Նորքի թաղապետի նկարը, նա դեռ իր աշխատասենյակում է, հրաժարականի պահանջող օրակարգ էլ չձևավորեց Նիկոլը, ամենաստացված ընդդիմությունն էր, տակը մեկնաբանություն կա, ընդդիմությունը զբաղված են իրենք բանով, իրար դեմ են կռիվ տալիս, ժամանակ չունեն։ Հիմա ստացվել է, այս մարդիկ այսպես ծեծում, ջարդում, վայելում են, մնում են իշխանության, ընդդիմությունը այսպես ասում է բա դու, այն մյուս ասում է բա դուք, այն մյուս ասում է բա դուք, այն ասում է բա դուք, այսպես իրար ասելով, շատ ավելի կոնկրետ, այն մեկն ասում է։ Մենք ասելուց բացի անում ենք, ի տարբերություն մնացածի, մենք ասելը, մեր ասելը գործն է։ Մենք գործնական այս տարի Դե ասում են, մի տարի արդեն սրբազան պայքարը իրեն սպառել է, ոչ մի ուրիշ գործընթաց չի սկսվում։ Ասում եք նախադրյալ չկա։ Այնտեղ ջարդում են, ասում եք նախադրյալ չկա։ Ասում եք սրբազան պայքարը իրեն սպառում է, ես օրինակ դրա հետ համաձայն չեմ։ Սրբազան Այսինքն ինչ է նշանակում, պարոն Դանիելյան, դրա հետ համաձայն չեք, այսինքն սրբազան շարժումը չի սպառել իրան, կա այդ շարժումը։ Նորից ինչ-որ հազարավոր մարդիկ փողոցներում են, այդ շարժումը կա։ Ենթադրում եմ դուք, ենթադրում եմ զուտ կարա տպավորություն ստեղծի, կարա խաբուսիկ լինի տպավորությունը, բայց տպավորության մակարդակով իմ մոտ արդեն տպավորությունն է ձևավորում, որ դուք ուզում եք սրբազան շարժումը սենց գա, սենց մինչև 26 թիվ ձեր պատկերացումներով չսպառված ու տենց հասնի ընտրություններին։ Այսինքն այս պահից սկսած մինչև 26 թիվ որևէ այլ որևիցե մի լուրջ փողոցային շարժում դուք չեք նախաձեռնում եւ ուզում եք, որ այդ սրբազան շարժման շորշոփը մնա մինչև ընտրություններ։ Իմ մոտ տենց տպավորություն է ստեղծում, կրկնում եմ, կարող է խաբուսիկ է, կարող է սուբյեկտիվ է։ Պայքարը իրեն չի սպառել եւ որևէ պրոցես չի գնում։ Ներողություն, սրբազան պայքարը իրեն չի սպառել, վաղը որ ուզենա կհանի մարդկանց եւ ինչ որ պրոցեսներ կգնա։ Երկրում տեղի են ունենում զարհուրելի բաներ, ոչ մի պրոցես տեղի չի ունենում։ Լավ, չի սպառել, ներողություն։ Բայց ով ասում որ տեղի չի ունենում։ Ինչն է, օրինակ, հիմա այդ իմպիչմենտի գործընթացը ավարտեմ, գամ նոր ձեր հարցին, որովհետեւ սա շատ կարեւոր հարց է, պետք չի թեմայից թեմա թռնենք։ Ես ուզում եմ հստակ ասել, որ իմպիչմենտին մեր 28 պատգամավորից 28-ն էլ իր ստորագրությունը դրած է, խնդիր չկա։ Մենք Խնդիր կա, պարոն Դանելյան։ Իմպիչմենտի նախաձեռնությունը, կրկնում եմ, դա դուք պետք է նախաձեռնեք, ոչ թե պիտի միանաք, այլ դուք պիտի նախաձեռնեք, հասկանում եք։ Պիտի նախաձեռնեք իմպիչմենտի գործընթաց։ Դուք ասում եք մենք կմիանանք։ Եթե դուք ասում եք մենք կմիանանք, նշանակում է դուք չունեք թեկնածու, նշանակում է դուք մինչև հիմա չունեք մարդ, մարդու անուն, ով որ կարող է Նիկոլ Փաշինյանին փոխարինի։ Եվ հետևաբար այս դրանից արդեն հետևություն նշանակում է, որ այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանը անփոխարինելի է։ Պետք չի միանալ իմպիչմենտին։ Այդ իմպիչմենտը նախաձեռնողը դուք եք։ Ես չեմ կարող նախաձեռնել, որ դուք միանաք։ Նախաձեռնողը դուք եք, միայն դուք եք։ Հետևաբար մի ինձ լավություն արեք, ասեք ես կմիանամ, 28 ձայն, ես իմ ինչ։ Պետք չենք ասել, որ մենք մեզ իմպիչմենտը պետք չի, չի, սենց չի, նենց չի։ Դա Այսինքն ինչ է, մենք չենք ասել, որ մեզ իմպիչմենտը պետք չի, հա, չեք ասել, որ մեզ իմպիչմենտը պետք չի։ Բայց չեք էլ նախաձեռնում, չեք էլ նախաձեռնել եւ չեք էլ ոնց հասկացա նախաձեռնելու։ Թյուրում են այդ ամեն ինչը։ Այսինքն իմպիչմենտը պետք է, բայց չեք նախաձեռնում։ Շատ հետաքրքիր տրամաբանություն է։ Ուզում են հետևյալ գործողությունը անել, ասելով, որ գիտեք ինչ կա, Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան դաշինքը, իրենց խոսքերն եմ ասում, դաշինքը եւ ՔՊ-ն երկու կողմ կա այդտեղ, որ ասենք ՔՊ-ն եւ Նիկոլ Փաշինյանն են դեմ իմպիչմենտին։ Դա նորմալ է։ ՔՊ-ն ու Ռոբերտ Քոչարյանը։ Հա, ՔՊ-ն ու Ռոբերտ Քոչարյանը, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշինքի առաջնորդն է։ Դա Սա ակնհայտ սուտ է, մի հատ դնեմ, ասեմ, որ ձեզ իմանաք։ Ինձ թվում է, ուղղակի Գառնիկ Դանելյանը լավ տեղեկացված չի կամ իրան են ինչ-որ ձևով ներկայացրել, երբեք նման բառ չի հնչել ոչ մեկի կողմից, որ Հայաստան դաշինքն ու Նիկոլ Փաշինյանն են դեմ իմպիչմենտին։ Երբեք նման արտահայտություն որևիցե մեկից չի հնչել, եւ հետեւաբար զայրույթը պարոն Դանելյան իմ համար ուղղակի անհասկանալի է։ Եվ չեմ, եթե ինքը տեղյակ չի, տեղեկացնում եմ այդ մասին։ Յանն դեմ իմպիչմենտին։ Դա նորմալ է։ ՔՊ-ն ու Ռոբերտ Քոչարյանը։ Մի րոպե։ Դաշինքը եւ ՔՊ-ն երկու կողմ կա այդտեղ, որ ասենք ՔՊ-ն եւ դա ինչ է նշանակում։ Դա նորմալ խոսույթ է։ Դրանից հետո մարդիկ պատկերացնում են, ոնց են պատկերացնում օրինակ մեր եւ իրենց համագործակցությունը։ Գառնիկ ջան, շատ հանգիստ եմ պատկերացնում մեր եւ ձեր համագործակցությունը, եթե մեր եւ ձեր նպատակը նույնն է։ Իմ նպատակը Նիկոլ Փաշինյանից ազատվելն է։ Եթե ձեր նպատակն էլ է Նիկոլ Փաշինյանից ազատվելը, ապա շատ հանգիստ պատկերացնում եմ մեր համագործակցությունը, որովհետեւ այդ նպատակի շուրջ կարող են տասնյակ, 20, 100 հազարավոր մարդիկ հավաքվել, որոնք իրար հետ նույնիսկ անձնական խնդիրներ ունեն, բայց կարող են համախմբվել, եթե ունեն ընդհանուր մեկ նպատակ։ Ինչպես կրկնում եմ, օրինակ եղավ Սրբազան շարժման ժամանակ, շատ դրական բան եմ նշում, երբ որ իրար հետ լուրջ տարաձայնություններ ունեցող մարդիկ հավաքվեցին, այս նեղացված դիրք, նեղացած դիրքը, որ տիպը դուք մեր ուզած բաները մեզ չեք ասում կամ մեր մասին վատ բան եք ասում, որը նաև ասացի, որ սուտ է, տենց բան չկա, հա, բայց ամեն դեպքում, մենք դրա համար ձեր հետ չենք պատկերացնում համագործակցությունը, սա սխալ մոտեցում է, սա շատ սխալ մոտեցում է, եւ չի կարող տես մոտեցում լինի։ Ոչ մեկ պարտավոր չի անձնապես ձեր հետ լավ հարաբերություններ պահպանի, որպեսզի դուք պայքարեք Նիկոլ Փաշինյանի դեմ ու կկիրառեք այս կամ այն պայքարի գործիքը։ Սա եթե տենց բաներ ունեք, ակնկալիքներ ունեք, դա իրականության հետ աղերս չունի այդ ակնկալիքը։ Հետո մարդիկ պատկերացնում են, ոնց են պատկերացնում օրինակ մեր եւ իրենց համագործակցությունը։ Ո՞նց են պատկերացնում։ Այսինքն իրենք մեզ Նիկոլի տեղը դնեն, ասենք, որ Նիկոլ Հայաստան դաշինք մեկ են, ու հետո ինչ որ Կրկնում եմ, նման բան ոչ մեկ երբեք չի ասել Նիկոլ եւ Հայաստան դաշինք մեկ են։ Ի դեպ ասեմ, առայժմ ոչ մեկ չի ասել, որտեվ համեմատելու այս մինչեւ այս պահը որևիցե հնարավորություն, որևիցե առիթ չի եղել։ Հետո չգիտեմ կարող է ինչեր ասեմ, բայց մինչեւ այս պահը, մինչեւ Գառնիկ Դանիելյանի այս վրդովմունքը նման խոսք չի ասվել եւ հետեւաբար Գառնիկ Դանիելյանը ես չգիտեմ ինչի վրա է վրդովում, չասած ինչ որ խոսքերի վրա։ Անկալին, ի դեպ իմպիչմենտից առաջ քանի անգամ ես կոչ եմ արել, որ մարդիկ պետքա, ուրեմն դիմադիր դաշտը պետքա համախմբվի եւ համատեղ ջանքերով Okay, մենք էլ ենք նույնը ասում։ Եկեք համախմբվենք իմպիչմենտի գործընթացի շուրջ։ Համախմբվենք, կրկնում եմ, իմպիչմենտի գործընթացի շուրջ։ Եթե դուք առաջարկում եք համախմբվել ինչ որ մեկի շուրջ, ինչ որ մի անձի շուրջ, ես կարող եմ չհամախմբվել այդ ինչ որ անձի շուրջ, բայց այս պայմանադրությամբ միակ գաղափարը, միակ գործընթացը, որի շուրջ հնարավոր է եւ միգուցե նաեւ պարտադիր է համախմբում, դա իմպիչմենտն է։ Կարեն ջան, եթե դու իրոք անկեղծ ցանկանում ես համախմբել ընդդիմադիր դաշտը պայքարի համար, ապա դա պետք է սկսել իմպիչմենտի գործընթացի շուրջ համախմբումից։ Եթե կա գործընթաց, ես իմ իհարկե բոլոր տարաձայնությունները շատ շատերի հետ կթողեմ մի կողմ, կհամախմբվեմ։ Դու նույն էլ իմ կարծիքով ցանկացած խելամիտ մարդ։ Եթե չկա այդ գործընթացը, պրոստը զուտ համախմբվում ենք համախմբվելու համար, կներես, ես նման բան չունեմ, միսիա չունեմ։ Գործադրելով հասնի իր նպատակներին։ Ով է ինձ արձագանքել են հետեւյալով. ինչ միասնական օրակարգի մասին է խոսքը։ Իհարկե, Գառնիկ ջան, բա ոնց, բա պետք է իմանանք միասնական օրակարգը որն է, որ ինչի շուրջ ենք համախմբվում։ Ինչ միասնական։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելը միասնական օրակարգ է, թե օրակարգ չէ։ Օրակարգը Նիկոլ Փաշինյանին հեռացնելը դա կոչ է, դա կենաց է։ Օրակարգը դա գործողությունների, այսպես ասեմ, համախումբ է, հա, տենց ինչ որ մի հատ սենց բան է, որ տիպա եկեք Նիկոլ Փաշինյանին հեռացնենք իմպիչմենտի միջոցով։ Դա օրակարգ է։ Իսկ պրոստը եկեք Նիկոլ Փաշինյանին հեռացնենք, դա լավ կենաց է, որը ոչ մի գործընթաց չի իր մեջ նախաձեռնում։ Ու հիմա նորից կրկնեմ, եթե կան մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգի շուրջ ուզում են միավորվեն, իսկ ժամանակն է միավորվեն իմպիչմենտի շուրջ, որովհետև դա այս պահի դրությամբ միակ, կրկնում եմ, միակ հնարավորությունն է եւ գործիքն է այդ ցանկությունը, այդ միասնական օրակարգը իրականացնելու։ Այլ որևէ միասնական օրակարգ այս պահին ուղղակի չկա։ Թող այդ օրակարգով շարժվեն։ Թող այդ օրակարգով շարժվեն։ Իսկ ոչ շարժվում ենք, պարոն Դանիելյան։ Իմպիչմենտը հենց այդ օրակարգն է, որով մենք շարժվում ենք։ Մենք իմպիչմենտին դեմ չի, բայց ասում ենք հայ Պարոն Դանիելյան, չենք ասում դուք դեմ եք իմպիչմենտին, կրկնում եմ։ Մենք ասում ենք, որ դուք պետք է նախաձեռնեք։ Այդ մենք կարանք դեմ, կողմ, բան, չգիտեմ, ասենք, օրինակ, տատիկս կարող է դեմ կամ կողմ լինի իմպիչմենտին, բայց դուք չեք կարող դեմ կամ կողմ լինել, դուք պետք է մասնակցեք, նախաձեռնեք կամ չնախաձեռնեք իմպիչմենտը։ Էս է ձեր պատգամավորի մանդատից բխող գործառույթները։ Բերեք մի հատ թեկնածուի հարցով հայտարարի գանք։ Մի հատ բերեք։ Փողոցը փողոցը գեներացնելու հարցով իմի գանք, տեսնենք լավ, որ առաջնորդը իր հնարավորությունների եւ կարողականության շրջան կամ որ կուսակցությունը կարող է առավելագույնը մարդ փողոց հանել։ Թող ասել։ Շատ հրաշալի առաջարկ կա, ուղիղ 20 րոպեից, այսինքն 8:30, մեր մոտ նախատեսված է հանդիպում այն բոլոր այն պատգամավորների հետ, ովքեր շահագրգիռ են իմպիչմենտի մասով, մենք պատրաստ ենք քննարկենք, պատրաստ ենք քննարկենք բոլորի հետ, բոլորի հարցերին պատասխանենք, ընդ որում առաջարկել ենք աշխատանքային, ոչ տենց պարտադրիչ ոճը հանդիպման, գարեջ ջուր կհյուրասիրենք, իրանք հարցեր կտան, մենք կպատասխանենք, այ լուրջ եմ ասում, ասենք մենք ոչ մի հարց իրանց չենք տա, մենք զուտ ոնց որ կպատասխանենք իրանց հարցերին։ Այս խնդիրը պրոստը կայանում է նրանում, որ 2 ամիս է իմպիչմենտի խնդիրը շրջանառվում է, դրա միակ սուբյեկտները իմպիչմենտի պատգամավորներն են, բայց որևիցե պատգամավոր մինչև հիմա այդպես էլ հետաքրքրություն չի ցուցաբերել։ Այսինքն ոչ մեկ չի հետաքրքրվել մեզանից, թե մենք այս ինչ գործընթաց է, ինչ ենք անում, ինչ կա օգնելու միգուցե, կամ միգուցե գա քննադատաբար ասի սենց չի լինի բան եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը չի եղել ուղղակի։ Իսկ մենք սենց մենք ինչ արել ենք, արել ենք մեր նախաձեռնությամբ։ Զրո նախաձեռնություն որևէ պատգամավորի կողմից, հատկապես ընդդիմադիր, որևէ պատգամավորի կողմից եղել է զրո նախաձեռնություն։ Մենք, օրինակ, այս ինչ միավորը, կամ այս ինչ շարժումը, կամ այս ինչ կազմակերպությունը, կուսակցությունը, այս մի բանի համար պատասխանատու է։ Այս մի փողոցը կարա փակի, այս մի համար մարդիկ դուրս բերի։ Իսկ ոչ մի բանում չկայացած մարդիկ, որոնք որ ոչ մի բան են, զրո են, Ես այստեղ պարոն Դանելյանը շատ բորբոքվում է, գոռում է ինչ որ ոչ մի բանում չկայացած մարդ, ես չգիտեմ, անկեղծ ասած ում նկատի ունի, չէ, անկեղծ չգիտեմ։ Օրինակ Էդգար Ղազարյանին դժվար նկատում, որովհետև Էդգար Ղազարյանը բավական լուրջ այս երկրին, այս պետությանը ծառայություններ մատուցած լուրջ անձնավորություն է, կայացած մարդ է թե մասնավոր բիզնեսում, թե պետական համակարգում։ Դժվար է ինձ չկայացած մարդ համարելը, բայց նույնիսկ եթե դա տենց է, եթե մեր պարոն Դանելյանը նույնիսկ sense բորբոքված գոռում է, ինձ համարում է չկայացած մարդ, ես համաձայն եմ, թող ինձ համարի չկայացած մարդ, բայց նախաձեռնի վերջապես իմպիչմենտ գործընթացը։ Եթե նույնիսկ ինձ էր վերաբերվում, ես բացարձակապես ոչ նեղանում եմ, ոչ վիրավորվում եմ, վիրավորանք ես լրիվ ուրիշ դաշտի խոսակցություն է, այս իմ միակ նպատակը իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելն է, որ Գառնիկ Դանելյանը նույնիսկ sense գժված վիճակում, տենց ջղայնացած, բորբոքված վիճակում անպայման նախաձեռնի իմպիչմենտ։ Հիմա տեսնենք ջղայնացած Գառնիկ Դանելյան ինչեր է ասում։ Տեղից ֆինանսավորումներ է ստանում, ու մի մեծ-մեծ նստել լրատվամիջոցների առջև խոսան, ես թույլ չեմ տալու։ Վաղը մյուս օր եթե Պարոն Դանելյան ասում է թույլ չի տալու։ Ես չգիտեմ ում նկատի ունի, տարբեր ֆինանսավորումներ, չգիտեմ, լրատվամիջոցների մոտ մեծ-մեծ խոսա, չգիտեմ, եւ չգիտեմ անկեղծ ասած թե ինքը ոնց թույլ չի տալու։ Իսկ այնտեղ գնալու այդ լրատվամիջոցները փակի, ասի ես թույլ չեմ տալի, ինչ-որ մեկը հարցազրույց տա։ Այդ կիրառումը չեմ կարում։ Ենթադրենք ես այն տականքն եմ, որը տարբեր տեղերից, այս Գառնիկ Դանելյանի ասածով եմ ասում, տարբեր տեղերից ֆինանսավորումներ եմ ստանում, գնում եմ լրատվամիջոցներում մեծ-մեծ խոսալով հարցազրույցներ եմ տալի։ Okay։ Հիմա ուզում եմ հասկանամ ոնց դա թույլ չի տալու Գառնիկ Դանելյան, այսինքն ինչ է անելու, գնալու ասես փակի, ասի չէ, մի տուր հարցազրույց, կամ ինչ որ մարդիկ իմ հարցազրույցը նայելու են, ասել է մի նայեք, մի նայեք, այդ չգիտեմ, այդ մեխանիզմը չեմ կարող հասկանամ, թե ոնց է պարոն Դանելյանը տականքների դեմը առնելու։ Շարունակեն այդ ոճով, հատիկ-հատիկ իրանց դեմը ասելու են, իրանք ով են եւ ինչ են։ Եթե ինձ նկատի ունեն, մեծ սիրով սպասում եմ ձեր ցանկացած վայրում, ցանկացած տեղում, անուններ էլի ի դեպ չեն հնչում, ինչ որ օդի մեջ ինչ որ սպառնալիքներ են, օդի մեջ ինչ որ մարդկանց, պարոն Դանելյան, ձեր ասած տեղում, ձեր ասած վայրում, ձեր ասած միջավայրում, ձեր ասած ֆորմատով ես պատրաստ եմ ձեր ցանկացած իմ ասածին պատասխան տալու, ես պատասխանից երբեք չեմ խուսափում։ Միայն մի բան է, որ դրա դիմաց խնդրում եմ, որ դուք նախաձեռնեք իմպիչմենտ, վերջապես Նիկոլից ազատվենք։ Եվ ինչ եք շահել։ Դե ոչ մի բան չեք շահել, դրա համար Այսպիսի էներգիայով չեք խոսում, Նիկոլի դեմ ոնց որ իրար դեմ եք խոսում։ Դրա համար պետք է իրանց չափերի մեջ պահեն։ Այսպիսի էներգիա ոնց որ ընդդիմությունը խոսում է մեկը։ Ես այս էներգիայով ամեն տեղ եմ խոսել։ Ես այս էներգիայով Նիկոլի դեմն էլ եմ խոսացել, քանի տարի էլ խոսացել եմ, պետք է եղել որտեղ գնացել է, իր երեսին ինչ ասես ասել եմ։ Թող ոչ մեկ չփորձի մանիպուլացնի։ Հիմա էլ մեր անվան հեղինակության հետ են փորձում խաղան, ով որ փորձի կոնկրետ իմ անվան իմ հեղինակության հետ խաղա, ես այն ձև կխաղամ իր անվան իր հեղինակության հետ, որ են որ ասում մալ եմ պակայ։ Շատ հետաքրքիր։ Պարոն Դանելյանը հայտարարում, ասում է, ով որ փորձի իմ անվան հեղինակության հետ խաղա, ես այնպես կխաղամ իր անվան հեղինակության հետ, որ մալը նիպակաժեցա։ Շատ հրաշալի, հիանալի հայտարարություն։ Պարոն Դանելյանին փորձեմ տեղեկացնեմ, եթե ինքը չգիտի։ Ուրեմն Հայաստանում կա մի մարդ, ով որ խաղում է հենց անձամբ իր հեղինակության հետ, ընդհանրապես բոլորիս հեղինակության հետ, ընդհանուր բոլորիս որպես հայ, մեզ անընդհատ ստորացնում է, նսեմացնում է, մեզ բերել է պլինդուսի ցած մակարդակից ցածր է իջացրել, մեզ սարքել է ամբողջ աշխարհով մեկ տրյապկա ու խաղում է ամեն օր մեր բոլորի հեղինակության հետ, այդ թվում եւ հատկապես ձեր հեղինակության հետ, պարոն Դանելյան, որտեվ դուք ազգային ժողովի պատգամավոր եք եւ այդ մարդու հետ ամսվա մեջ 2-3 անգամ այդ քառօրյաների հայտարարությունների հարց ու պատասխանների ժամին առնչվում եք։ Դուք խոստացել եք, որ այն մարդը, որ կխաղա ձեր հեղինակության հետ, դուք այնց կխաղաք այդ մարդու հեղինակության հետ, որ մալը նիպակաժիցա։ Խնդրեմ, խաղացեք նրա հեղինակության հետ։ Այդ մարդը Նիկոլ Փաշինյանն է, պարոն Դանելյան։ Նա ամեն օր խաղում է ձեր հեղինակության հետ։ Ամեն օր խաղում է ձեր հեղինակության հետ։ Ավելին ասեմ, այսօր Հայաստան դաշինքի հայտարարություն կազմող մարդը, ես չգիտեմ ով է, ինքն էլ է խաղացել ձեր հեղինակության հետ։ Ըստ էության ես ցավում եմ, հա, շատ եմ ցավում, անկեղծ ցավով եմ սա ասում։ Ես կուզենայի, որ այդ հայտարարությունը չլիներ ու ձեր հեղինակությունը վնաս չկրեր։ Բայց դուք մարդիկ եք փնտրում, որ ձեր հեղինակության հետ խաղում են, խնդրեմ։ Դա օրինակ Նիկոլ Փաշինյանն է, որը խաղում է ձեր հեղինակության հետ։ Հետևաբար կսպասեմ, որ դուք հələ տեսնեմ, այդ ոնց եք իր հեղինակության հետ խաղալու, որ մալը լի պակաժեցը։ Իսկ թվում է մենք կտեսնենք, էլի, դժվար դուք ինչ-որ բան խոստանաք ու չանեք։ Այնպես է խաղացել բոլորիս անվան եւ հեղինակության։ Անժելան ասում նույն բանը։ Դե ասում են Նիկոլը այնպես է խաղացել բոլորիս անվան եւ հեղինակության հետ։ Դե եկեք ցույց տանք ինչ կարող ենք անել։ Սա ասում են մեր քայլն է։ Ես ցույց եմ տվել ինչ կա, թող իրանք ցույց տան իրենք ինչ կարող են։ Ասում են սա մեր քայլն է, այս քայլով մենք պիտի ժողովրդին կարողանանք արթնացնել, քանի որ դուք ոչինչ չեք անում արդեն 8 ամիս է, մի տարի է սրբազան պայքարից հետո։ Մի տարի ուղիղ անցել է, եկեք։ Ո՞վ ասում է ոչ մի բան չենք անում։ Մի շաբաթ առաջ, 10 օր առաջ ես եւ երիտասարդները փակել ենք հաղթանակ կամուրջը։ Այսինքն չգիտեմ ով է ասում ոչինչ չենք անում, ես եւ երիտասարդները մի շաբաթ, չգիտեմ 10 օր առաջ փակել ենք հաղթանակ կամուրջը։ Շարունակ դալշ ենք նայում, հետո մեկնաբանությունը կլինի։ Ո՞վ եկավ միացավ։ Դրանից առաջ, մեկ տարի առաջ, այդ որ ասում եք, ճանապարհներում ծեծ ու ջարդ ուտելով, վիրավորում ստանալով, այն անելով, այն անելով, ով եկավ այդ շատ-շատ մարդկանցից, ով եկավ, բացի բանտա։ Եթե ինձ է վերաբերվում խոսքը, պարոն Դանիելյան, կրկնեմ, ես այդ ժամանակ Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում եմ եղել։ Ես նույնիսկ եթե շատ ուզեի, չէի կարա գայի միանայի մի տարի առաջվա ակցիաներին, իսկ այդ 10 օրվա առաջվա նա հեսա հələ նայենք։ Նարեկ Մալյանն ասում է, ես կոնկրետ ասում եմ, կոնկրետ ասում եմ, 10 օր Նարեկ Մալյանն ասում է, ես նստած էի, ոնց որ մտքերս կարդա Անժելա Թովենսյան, այո, ես նստած էի այդ ժամանակ, ժողովուրդ։ 10 օր առաջ, փաստով կարամ արձանագրել, 10 օր առաջ հաղթանակ կամուրջը փակել ենք երիտասարդների հետ, եկան միացան։ Ինչ է կարող Աբովյան փողոցը փակել ենք, մի րոպե, Հրապարակի փողոցը փակել ենք, ո՞նց։ Թվարկած փողոցներն ու հրապարակները փակելու մասին պարոն Դանիելյանի խոսքից կարելի է ենթադրել, որ ամբողջ քաղաքը կոլապսի մեջ է եղել։ Խոսքը իրականում գնում է մի քանի երիտասարդով, չգիտեմ, ընդդենք 100, չեմ կարող ասեմ թիվը, մոտավորապես պլյուս մինուսով։ Սկզբում փակել են հաղթանակ կամուրջը մի քանի րոպեով։ Հետո այդ նույն երիտասարդները բացել են հաղթանակ կամուրջը, գնացել փակել են, ընդդենք Ամիրյան փողոցը։ Հետո բացել են Ամիրյան փողոցը, գնացել են, չգիտեմ, փակել են Նալբանդյան փողոցը։ Այդ մի 100 մարդու արած ակցիայի մասին է խոսքը գնում։ Այսինքն, որպեսզի մարդկանց մոտ թույլ տպավորություն չստեղծվի, որ Գառնիկ Դանիելյանը քաղաքի բոլոր փողոցները 10 օր առաջ փակել է, որը թվարկում է։ Ուղղակի ասեմ, որ այդ թվարկած փողոցները ինքը հերթականությամբ է փակել, ոչ թե միանգամից ու բոլորը։ Մի վայրկյան փակեցիք, դրանից առաջ եմ ասում։ Մի րոպե, դրանից առաջ եմ։ Ուժը չի հերիքել։ Ուժը չի հերիքել, չեն կարողացել։ Մի րոպե, սովորական ակցիա թող անեն։ Թող սովորական ակցիա անեն։ Դրանից առաջ բանի, ուրեմն, մի րոպե, դրանից առաջ ասեմ ձեզ, մի րոպե վերջացնեմ, ասում են մենք իմիտացիա չենք, եթե դուք իմիտացիա չի, դա իմիտացիա չի, դրանից առաջ։ Խնդրում եմ լսեք։ Չէ, ասում եմ դրանից առաջ։ Չէ, եթե իմիտացիա անեք, գնացեք, ասեք, եկեք, ես դեմ եմ, ստորագրեք, գցեք, Այս մը իմիտացիայով եք զբաղված, ասեք թե սրբազան Մի րոպե, իմիտացիայով իրանք են զբաղված, մենք իմիտացիայով զբաղված չենք։ Դրանից առաջ, ուրեմն, տրանսպորտի թանկացման բոյկոտներ։ Ես իմ գործընկերների հետ առավոտից մինչև իրիկուն այնտեղ եմ եղել։ Մի րոպե, դե փաստերով եմ ես ասում, թողեք թող խոսամ, տիկին Թովմասյան։ Եկել եմ խոսալու համար։ Ուրեմն ասեմ ձեզ, տրանսպորտի բոյկոտի ժամանակ էլ ամենակեղտոտ լուտանքներն են թափում նրան, որ մարդիկ գնացել են բոյկոտին միացել, առավոտը ժամը 6-ից մինչև 3-ը շաբաթներ շարունակ բոյկոտում էին։ Տրանսպորտի բոյկոտի մասին ես իմ տեսակետը ունեմ, տրանսպորտի թանկացումը ինքը հետևանք է այս ամեն ինչի։ Ես իմ մոտեցումը հետևյալն է, պետք է պայքարել ոչ թե հետևանքի, այլ պատճառի դեմ։ Պատճառի դեմ պայքար չեմ տեսնում։ Տեսնում եմ բուռն գործունեության իմիտացիա եւ ռեակցիոն պայքար, այսինքն Նիկոլ Փաշինյանը բարձրացնում է տրանսպորտի գինը, սա սկսում են ինչ-որ պայքարել տրանսպորտի գնի համար, հետո Նիկոլ Փաշինյանը մի քիչ իջացնում է տրանսպորտի գինը, պայքարը կորում է։ Նիկոլ Փաշինյանը բան է անում, այդ հայտարարագրման օրենքն է ընդունում, սա հելում ասում են չէ, Նիկոլ Փաշինյանը հետաձգում է, պայքարը մեռավ։ Այսինքն սրանք բոլորը ռեակցիոն պայքարներ են, այսինքն ռեակցիա են Նիկոլի արած։ Եթե Նիկոլը ոչ մի բան չանի, տունը լռվի, ոչ մի պայքարը չի լինի։ Իմ առաջարկը այս պայդրությամբ էքսկլյուզիվ է իմպիչմենտը, որովհետև դա ռեակցիոն չի, այսինքն մենք սկսել ենք մի հատ գործընթաց, որը ոչ մի կերպ կապ չունի Նիկոլ Փաշինյանի ցանկությունների, կամքի եւ այլնի հետ։ Ոչ մի կերպ կապ չունի։ Եւ այդ գործընթացը աննախադեպ է, նախադեպը չունի։ Եւ այդ գործընթացին Գառնիկ Դանիելյանը եւ մնացած մյուս պատգամավորները ասցենց մեծավարի նայում են, ասում են մենք դեմ չենք, մենք կողմ ենք, ոնց ինչ օրհնություն են տալի այդ գործընթացին։ Չգիտես ինչի, որը բուն գործընթացն է։ Իսկ դրան ածանցյալ գործընթացներին, տրանսպորտ, բան եւ այլ թանկացմանը գնում են ինչ որ իրանց այս ասես ասեմ լրատվականներով, բաներով ցուցադրում են, որ տենց ինչ որ պայքար են մղում։ Սա առնվազն արդար չի։ Ես եթե դու չես նախաձեռնում իմպիչմենտ, ինչ պայքար ուզում ես արա։ Դաժե նույնիսկ սրբազան պայքարը, եթե ինքը չի ավարտվում իմպիչմենտով, ինքը համարվում է տապալված պայքար։ Տապալված, պարոն Դանիելյան։ Այսինքն անկախ նրանից, թե 1000 մարդ է այդ պայքարին մասնակցել, 10000, 20000, 100000, 1 միլիոն, այդ պայքարը տապալվել է, որտեղ այդ պայքարի վերջում չի եղել հանգուցալուծում իրավական, այսինքն Նիկոլ Փաշինյան հեռացնելու առաջարկ։ Եվ ինչ որ հավաքվել են մարդիկ, հավատացել են, միամտություն են ունեցել հավատալով, որ իրանք դուրս են գալի փողոց Նիկոլ Փաշինյան հեռացնելու համար, դուք հիմա այդ եք պատմում, որ մեկ տարի առաջ մարդիկ ձեզ հավատացել են, դուրս են եկել փողոց, եւ այդ հավատը նորից ոտնահարվել է, այսինքն այդ մարդիկ ինչի համար դուրս են եկել, չի եղել։ Հիմա դա մեզ ներկայացնում եք որպես բան, պայքարի օրինակ։ Դա պետք է ներկայացնել որպես ոչ թե պայքարի օրինակ, այլ որպես տապալված պայքար եւ վերլուծել, թե ինչի տապալվեց, որ նույն հաջորդի ժամանակ նույն սխալները չանենք, այլ ոչ թե մեզ անդադ ինչ-որ ասել, որ էս, նույն ձեր տրանսպորտի պայքարը չհաջողվեց։ Ու չհաջողվեց ոչ թե նրա համար, որ ես կամ մեկ ուրիշ ինչ-որ վատ բան էր ասում այդ պայքարին, որը ոչ մի բան չեմ ասել։ Ես ընդամենը կասկածներ եմ հայտնել, որ այդ պայքարը մինչև վերջ գնալու է։ Քաղաքական ընդ որում լիդերների մասով եմ հայտնել, ոչ թե ժողովրդի։ Ու տենց էլ եղել է ըստ էության։ Ո՞ւր է այդ բոյկոտը տրանսպորտի, չկա, գոյություն չունի։ Ինչ եղավ, լուծվեց այդ հարցը, չէ, չլուծվեց։ Նշանակում է ինչ-որ բան սխալ եք արել, մի գցեք իմ վրա, որ տենց ուր էիր դու, բա ես սենց հանգիստ դիվանի վրա նստած էի եւ ինձ որևէ նեղություն չէի տալի պայքարելու հետևանքների վրա։ Ես նստած մտածում էի ոնց կարելի է կռվել եւ հաղթել պատճառը։ Ուր էին այդ մարդիկ, որ չէին միանում։ Ամենալավ ձևն է մարդկանց միանալ։ Դրանից առաջ Սրբազան պայքարի ժամանակ չեն միացել։ Սպասեք, միացել են, թողեք որ չի։ Միացել են թե չէ, հարցնում եմ։ Դե վсё, միացել են, օգնել են, աջակցել են, այո։ Ինչին չեն աջակցել, ինչ չեն արել։ Օգնել են, աջակցել են։ Ահա, դե արել են։ Երեկ էլ մեր սրբազան պայքար։ Բայց թե օգնել են, աջակցել են ու ոչ մի արդյունք չի տվել, պարոն Դանիելյան, ձեր մոտ հարց չի առաջանում, ինչի չի եղել արդյունք։ Երիտասարդները ակցիայի շրջանակում պայքար կա, պայքարը գնում է։ Սրբազանի ճշտենք, էլի պայքար կա։ Սրբազանի պայքարն էլ է գնում։ Գնում է։ Գնում, թող Պողոսի պայքարն էլ գնա, թող Մաթևոսի պայքարն էլ գնա, բայց Պողոսն ու Մաթևոսը պայքար չեն տանում։ Իրենց պայքարը ոչ թե Նիկոլ Փաշինյանի դեմ է, այլ Պողոսի, Սրբազանի, Հայաստան դաշինքի։ Խնդիրը դրանում է։ Ոնց հասկացա, Պողոսը եւ Մաթևոսը դա ես եմ եւ Էդգար Ղազարյանն է։ Ընդհանրենք ես Պողոսն եմ, Մաթևոսը Էդգար Ղազարյանն է։ Կրկնեմ նորից, ոչ։ Մեր պայքարը եղել է 18 թվից, ընդ որում այն թվից, երբ որ դեռ շատ-շատ մարդիկ հույսեր էին կապում Նիկոլ Փաշինյանի հետ եւ ընդգրկված էին Նիկոլ Փաշինյանի կառավարության մեջ։ Այսօրվա այս բարձրագոչ պայքարողները, հա, եւ ընդ որում դուրս եկան այդ կառավարությունից ոչ իրենց նախաձեռնությամբ։ Եթե բանը հասավ դրան, որ ինչ-որ մեկը ինձ փորձում է ցույց տա, որ ես ինչ-որ պայքարում եմ որպես Պողոս կամ Մաթևոս, ինքն էլ ենթադրենք որպես շատ լուրջ պայքարող, ես էլ ասում եմ, ես 18 թվից առաջի օրից, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկել է, ես իմ կռիվը տվել եմ։ Ընդ որում նաև ես իմ հիշելով Անժելա Թովմասյանն էլ հենց սկզբից եղել է այս ամբողջ բանի դեմ, դաժե հարձակումների է ենթարկվել, իր կայքը եւ այլն։ Բայց պարոն Դանիելյան, եկեք այդ թվերը ուղղակի բաց թողենք։ Զուտ բաց թողենք, որովհետև տենց կարող այդքան էլ հաճելի չլինի, էլի այդ հիշողությունները պայքարի տեսանկյունից։ Պողոսի ու Մաթևոսի հիշողությունները կարող է լավ հաճելի հիշողություններ չլինեն կոնկրետ այն ուժի համար, որին դուք ներկայացնում եք։ Հետևաբար, եթե թիրախավորելու խնդիր լիներ, պարոն Դանիելյան, այդ թիրախավորումը կսկսեր այդ օրերից, բայց տեսեք, մինչև հիմա այդ մասին անդրադարձ չի եղել։ Բայց եթե ասեն շարունակեք, իհարկե կլինի մանրամասն անդրադարձ, թե Եթե դուք ասում եք Պողոսն ու Մաթեոսը, Կիրակոսն ու Մարտիրոսը 18-19 թվին իրանց ոնց են դրսևորել Նիկոլ Փաշինյանի մասով։ Խանդով մի վերաբերվեք, մեր պայքարի ձևն էլ էսա։ Ո՞վ է խանդով վերաբերվում, ո՞վ է խանդով վերաբերվում։ Նախաձեռնել ենք, անում ենք, սա ինչի՞ չէ։ Նախաձեռնել են, որ ասենք Քոչարյանն ու Նիկոլ Փաշինյանը բան են, իրար հետ են, էդ ա պայքարի ձև։ Երբեք նման արտահայտություն չի եղել, որ Քոչարյանն ու Փաշինյանը իրար հետ են, բացարձակ։ Եթե խոսքը վերաբերում է այն արտահայտությանը, որ ես ասել եմ, երկու մարդ կա, որ դեմ է իմպիչմենտին, Քոչարյանը եւ Նիկոլ Փաշինյանը, ընդ որում նաեւ ներկայացրել եմ, որ երկուսն էլ տարբեր մոտիվացիա ունեն, բացարձակ իրար հետ բառը չեմ ասել առայժմ։ Տենց բան չեմ ասել, այնպես որ այն ինչի համար դուք վրդովում եք, պարոն Դանելյան, զարմանալի է, որտեւ ես նման բան չեմ ասել, եթե ինձ էր վերաբերվում, հետեւաբար ձեր վրդովմունքը անհիմն է։ Չգիտեմ ինչ նպատակ ունի։ Իմ մոտ տպավորությունն է, որ դուք պրոստը վրդովում եք, որպեսզի բուն կարևոր հարցերին ուղղակի պատասխանելուց խուսափեք։ Դուք դա համարում եք պայքարի ձև։ Նորմալ է դա։ Չգիտեմ։ Չէ, եթե դա նորմալ է։ Ես դրա մասին ի դեպ ի տարբեր Ուղիղ եթերում ամենավերջի հայհոյանքները ասում են, նորմալ է դա։ Ու եթերում ամենավերջի հայհոյանքներ, չգիտեմ ում ուղիղ եթերն են նայել։ Համենայն դեպս իմ ուղիղ եթերում ամենավերջի ընդհանրապես հայհոյանք, չգիտեմ, համարյա բացառում եմ, էլի, կարող է սլենգ, խոսույթ, բան, բայց հայհոյանք ինչ որ մեկին անել անձնական բացառում եմ։ Նման բան չկա։ Էդգար Ղազարյանին ընդհանրապես չեմ պատկերացնում ուղիղ եթերում հայհոյելուց։ Հենց որ այս վրդովմունքն էլ մի ձևի անհիմն է, պարոն Դանելյան։ Մի ձևի նայգրնի է, էլի, այս վրդովմունքը։ Արդեն սկսել է տպավորություն ձևավորվել, որ դուք ուղղակի վրդովում եք, որպեսզի ձեզ անհարմար հարցեր ուղղակի չտան, բայց ասեմ ձեզ, անկեղծ ասած, դա բացարձակապես չի օգնելու անհարմար հարցեր տալուն ձեզ։ Դա մեծագույն անբարոյականություն այդպիսի բան ասելը, բայց ես ձեզ ասեմ, թիթեռ բռնել եւ իբր ակցիա անել, մի վայրկյանանոց բան փակելը, էդ էլ պայքարի ձև չի։ Ես մի րոպե, գանք թիթեռ բռնելու, որովհետեւ ես դուք ասում եք, ասեք, ես էլ պատասխանում եմ։ Դա անբարոյականություն է, Ռոբերտ Քոչարյանը եւ Նիկոլի անունը իրար կողքը դրա մասին խոսել եմ, բայց նաեւ թիթեռ բռնել է, երբ որ իբր թե 10 երիտասարդ գնացինք, ճանապարհը մի վայրկյանում փակեցինք ու բացեցինք։ Եթե դրանով դե որակավորումներ տվեք, ինչ ասեմ, չէ, դե հիմա 10 վայրկյանով չեն փակել, 10 վայրկյանով չեն, 10 վայրկյանով չեն փակել։ Փաստորեն փողոցները որ փակել են, մենք իմացանք 10 վայրկյանով չեն փակել։ Ենթադրում եմ երևի ինչ-որ օրերի ընթացքում փակ ա եղել Հաղթանակի կամուրջը։ Հեսա մի հատ իրար հետ հասկանանք, որտեվ պարոն Դանելյանը բարկացավ այս 10 վայրկյանով փակելուց, ենթադրում եմ, կրկնում եմ, երկար ժամանակով, այսինքն օրեր, ինչ-որ, չեմ ասում ամիսներ, բայց գոնե ինչ-որ օրեր, շաբաթ, բան, ինչ-որ տես փակ ա եղել Հաղթանակի կամուրջը, եւ տրանսպորտային կոլապս ա եղել Երևանում։ Ինչ ասեմ, չէ, դե հիմա 10 վայրկյանով չեն փակել, 10 վայրկյանով չեն, շուրջ կես ժամ Հաղթանակ կամուրջը փակած ա եղել։ Շուրջ կես ժամ Հաղթանակ կամուրջը փակ ա եղել։ Չգիտեմ, դրա համար արժի, որ պարոն Գառնիկ Դանելյանը մանդատ ունենա։ Այսինքն ինքը իր պատգամավորական մանդատի ՕԳԳ-ն մեզ հանրությանը ասում է, ախպեր, դուք քվե եք տվել, ես գնացել եմ, դառել եմ դեպուտատ, ճապոնական այդ Հանամի տոնին եմ մասնակցել, սակուրաներից Լուլուի հետ բաներ եմ կախել սակուրայի վրա, չգիտեմ, գնացել եմ պայեստկեքի, էսյանեյան, բարձր աշխատավարձ եմ ստացել տարիներ շարունակ, վերջին 2 տարին Գառնիկ աղան համեմատ նոր պատգամավոր է, առաջին նորից չի եղել, հա, որոշում։ Եվ ես կես ժամով փակել եմ երիտասարդների հետ Հաղթանակ կամուրջը։ Ես չգիտեմ, անկեղծ չգիտեմ, եթե հարգելի հանրություն, դուք դա համարում եք, որ դրա համար կես ժամով Հաղթանակ կամուրջը փակելու համար անհրաժեշտ է պատգամավորի մանդատ, ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ պատգամավորի մանդատը անհրաժեշտ է օգտագործել իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար։ Միգուցե միամիտ եմ, միգուցե երազկոտ եմ եւ ռոմանտիկ, բայց ես կարծում եմ, որ պատգամավորի մանդատը Հաղթանակ կամուրջը կես ժամով փակելու համար չի։ Պատգամավորի մանդատը իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար է։ Կարամ ես ապացուցեմ ձեզ։ Կես ժամ փակած ա եղել։ Հա, այսինքն հələ այդ բազարն է։ Կարա այս մարդը ապացուցի, որ կես ժամ փակած ա եղել։ Okay, հավատում ենք, պարոն Դանելյան, ապացուցելու կարիք բացարձակ գոյություն չունի, հավատում ենք, որ կես ժամով դուք փակել եք, 10 րոպե էլ իմ կողմից եմ տալի, 40 րոպեով փակել եք Հաղթանակ կամուրջը։ Ես լրիվ հավատում եմ, բացարձակ պետք չի հավատացնել, ապացուցել, լրիվ հավատում եմ։ Կարամ ես ապացուցեմ ձեզ։ Կես ժամ փակած ա եղել։ Հիմա տես, հիմա ներողություն, պարոն Դանելյան, հիմա եթե այդպես լինի, ասենք ես էլ վեր կենամ, ստեղ քայլեմ, բան ասեմ, տեսա՞ք, ես ինչ ակցիա արեցի, մի վայրկյան գնացի եկա, վերջացավ, էս էլ իմ ակցիայի բանն է։ Խոսքը հետևողական, կազմակերպված պայքարի մասին է։ Դուք շատ լավ հասկանում եք ես ինչ եմ ասում։ Բացարձակ բան չանելով, թե այդ ուժերը ինչ են ուզում անել։ Իրենք այստեղ եկել են եւ ես ինչ հարցեր որ պետք է իրենց տալիս եմ, ինչ պատասխան պետք է տալիս եմ, բայց նաեւ պայքարի առումով մի ասենք թե սա կոնկրետ հստակ նպատակաուղղված արշավ է, եթե նպատակաուղղված արշավ չի, նպատակաուղղված արշավը ո՞րն է, պարոն Դանելյան, այսինքն ինչ սուտ բաներ է ձեզ ասվում, վերագրվում, բաներ, որոնք դուք չեք արել, բաներ, որ դրանց հետ դուք կապ չունեք, բաներ, որոնք, չգիտեմ, ինչ որ ճոխացվում է կամ բան, ինչ որ մի բան կա, որը որ ձեզ ասվել է, որը դուք չեք արել, լիքը բան կա, որ չի ասվել, որը դուք արել եք։ Եթե արշավ լիներ, այդ սա կասվեր։ Բայց չկա մի բան, որը ձեզ ասվի, որի հետ դուք կապ չունենաք։ Դա ի՞նչ է նշանակում արշավ։ Եք տենց որոշել, որ դա արշավ է, ու այդ արշավի անվան տակ բան եք անում, փորձում եք խուսափել, կրկնում եմ, անհարմար հարցերին պատասխանելուց։ Լավ, էս սենց երկար չանեմ, ընդհանուր առմամբ ամբողջ տեսանյութը էսա, Գառնիկ Դանելյանը փորձում է ապացուցի, որ ինքը կես ժամով փակել է հաղթանակ կամուրջը, Անժելա Թովմասյանը փորձում է հասկանա ինչ պրոդուկտիվ արդյունավետ քայլեր են արվում եւ ենթադրում եմ այդպես էլ չի հասկանում։ Ուզեմ ուղղակի վերջաբանը դնեմ, մի հատ վերջաբանն էլ լսեք, որովհետեւ Անժելա Թովմասյանը ասում է ինչ եք արել ու Գառնիկ Դանելյանը թվարկում է ինչ է արել։ Հիշեցնում եմ, Գառնիկ Դանելյանը ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր է։ Տավուշի մյուս հատվածները, էլ չեմ ասում, Սյունիքում այդ բոլոր դիրքերը հանձնեց, մի քանի գյուղ էլ ուղղակի զվարճանում կրակում են, ես չգիտեմ, ուրիշ ինչ ասեմ։ Այս մարդը հակասահմանադրական ամեն օր քայլեր անում, գործողություններ անում, այդ մոբիլիզացիան տեսանելի չի։ Մի քանի օր առաջ ես Բերդի տարածաշրջանում էի իմ գործընկերների հետ, սահմանամերձ Չինարի, Այգեձոր գյուղերում հանդիպումներ ենք արել, մարդկանց բացատրել ենք, ամեն շաբաթ էլ հանդիպումներ են տեղի ունենում, մարդկանց բացատրում, որ այլ տարբերակ չկա, քան այս իշխանությունների դեմ պայքարելը, այդ թվում նաև փողոցային պայքարը, այդ թվում նաև տարբեր այն գործիքակազմերի կիրառում, այսինքն խորհրդարանում, խորհրդարանից դուրս մարդկանց հետ հանդիպելով, համոզելով, խոսելով, ներգրավելով, վերջացնում եմ լայվը, խմբերը եւ այդ շրջանակները ավելացնելով, ես լուծումը տեսնում եմ դրա մեջ։ Ամենօրյա հանդիպում, շատ օրինակ, շատ կարևոր հանդիպումներ ենք ունեցել, ուրեմն սահմանամերձ այդ գյուղերում, բավականին լուրջ թվով մարդիկ են մասնակցել, չնայած իշխանությունների ճնշումներին, չնայած այդ ամեն ինչին, որ այդ մարդիկ էլ բազմաթիվ մեր աջակիցները բազմաթիվ զրկանքներ են կրում, աշխատանքից են ազատվում, տարբեր խոչընդոտներ են առաջացնում այդ մարդիկ, բայց այդ պրոցեսները շարունակվում է։ Այդ պրոցեսները շատ ժամանակ պրոցեսներ կան, որոնք որ ժամանակ են պահանջում, ես հուսով եմ, որ դա տեղի կունենա։ Որտեւ առջեւում հիմա կասենք ամառ է, շոգ է, հոկտեմբերին կհանդիպենք, ու հոկտեմբերին չգիտեմ ինչ կլինի, ոնց որ եղավ անցած տարի։ Շնորհակալություն։ Այս հուսադրող նոտայով էլ ավարտենք այսօրվա եթերը։